Aleluia, parcă sună ai serașali orva hamar. Amen. Hristos hariaf i mereloț. Orșiale harțiune Hristosi. Hristos hariaf i mereloț. Ես առաջարկում եմ եւս մեկ անգամ բարձրաձայն հրճակենք Քրիստոս հարյավ իմ մեռելոց Ամեն ամեն արժե բուրըն ծափահարել Փառքես Տեր Շնորհակալ ենք քեզանից Ալելույա Սիրելիներ մեծագույն ուրախություն է ցնծություն է մեզ համար քրիստոնյաներիս համար որ մեր փրկիչը ում որ հավատում ենք, ում որ պաշտում ենք, ում որ վստահում ենք, նա մեռած չէ, նրա գերեզմանը դատարկ է, նա հարություն է առել, օրհնյալ է մեր Տերը, մեր փրկիչը, հալելույա, Փառքես, ես ուզում եմ քո կողքին այս բարի լուրը ասես, Քրիստոս կենդանի է, եկ փառաբանենք նրան, եկ պաշտենք նրան, Եկ մեծարենք նրան, նարժան եւ ողջարկին, Հալելույա! Փառքին Իսուսին, փառքին, Փառքին Իսուսին, փառքին, Համաձայն եք սիրելիներ, Փառքին Իսուսին, փառքին, Փառքին Իսուսին, Ne-a dat să
Hanan gertzen zan Parabanek merazur Ula hanan gertzen zan Parabanek merazur Bera batzen bote akari Gerbera epeke handite Bera batzen bote akari Gerbera epeke handite Aleluia duen zorakak Dirume Javeli burrën të saparel Or fjale me rtere Or fjale me përkiqe Haru qjarë Kristose Nëran lini pativ Or shmëcjun jem me carank Amen Park tiro që asë së zhëgëvurt Or fjale me rtere Ajo, irapes cireliner Me caguin tonerit e sa Me caguin vorovetev ambohq ashkare Ambohq kristonevcune tonum en miton որ իրականում մեր հավատքի հիմքերից է սիրելիներ մենք հավատում ենք որ Քրիստոս հարություն է առել սա է զորությունը սա է ճշմարտությունը սիրելիներ փառք մեր Աստուն փառք մեր հորը փառք որդուն եւ փառք Սուրբ Հոգուն օրհնյալ է մեր Տերը եկեք երկրպագենք մեր սրտի խորքից եւ ասենք մեծարում ենք քո Սուրբ անունը ով Տեր Սքանչելի ես դու Տեր, դու հարյար, դու մեր պարտքերը մարեցիր, դու Տեր, մեզ արդարացրեցիր Տեր, քո հարությամբ, քո զորությունով Տեր, հալելույա. Մեծարում եմ անուն տով Տեր Սիրում եմ երկել ամբանդ պար Ուրախ եմ որ եկար կյանքիս մեր Ուրախ եմ եկար փրկելու մեր Մեծարում եմ անուն տով Տեր Սիրում եմ երկել ամբանդ պար Ուրախ եմ որ եկար կյանքիս մեր Ուրախ եմ եկար Hachin zin chakere
մեր Տեր, հարության Քրիստոս, Փառավոր մի քո սուրբ անունը Տեր, մեծ արում ենք քեզ, մեծ արում ենք անուն Տով Տեր, սիրում ենք երգել ամբանը Մեծարում ենք քո սուրբ անունը Տեր, մեծարում ենք քո հրաշալի, քո փառահեղ անունը Տեր, անուն որ վեր է ամեն անուններից, անուն որ ամեն շուրթ, ամեն լեզու պիտի դավանի, անուն որի առջև պիտի ամեն ձունք խոնարհվի, քեզ լինի պատիվ, օգնություն և մեծարանք, եկեք ծափարենք մեր տիրոջը, մեր փրկչին, փառք լինի քեզ Տեր. Սիրելիներ, ուզում եմ վստահեցնել, որ Աստված անտարբեր չի ոչ ոքի նկատմամբ, սիրելիներ. Աստծո խոսքն ասում է, որ նա այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց. Աստծո սերը պատմել, Աստծո սիրո մասին նկարագրություն տալ, բարերը տկար են անգամ, սիրելիներ. Աստված այնչափ սիրեց մեզ, որ իր կյանքը տվեց մեզ համար. Նա մեռավ խաչի վրա. Գիտեք, յուրաքանչյուրս մենք էինք արժանի այդ դատաստանին, որովհետև ապրում էինք մեղավոր կյանք. Բայց Աստված վերցրեց մեր մեղքը իր վրա. Եվ մեզ տվեց կյանք, և Աստծո խոսքն ասում է ավելիով. Օրհնյալ լինի մեր Տերը, մեր Փրկիչը. Այս երգը, որ պիտի երգենք, ես կարծում եմ, որ սա քրիստոնյայի դավանություն է, հրճակում, որ այո, Տերն է մեր օրհնությունը, հաղթությունը Հիսուս անվան մեջ է. Օրհնյալ լինի Տերը, փառք պատիվ քեզ Տեր, հալելույա. Դեր անտարբեր չէ ոչ մեկի հանդեպ, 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 Բայց ում սրտում ապրում է իր սերն է տարածում, Այդ սերն է որ փոխում է իր պես մեզ դարձնում,
Բայց ու սրտում ապրում է, իր սերն է տարածում, այդ սերն է, որ փոխում է, իրպես վստացնում. Աստծո բացի չկա, փրկիչ չկա, ոչ ոք. Աստծո բացի չկա, փրկիչ չկա, ոչ ոք. Աստծո բացի չկա, փրկիչ չկա, ոչ ոք. Իսուս է մեզ ճամբար եմ երկուքո, մեր ախտանակը, մեր ասո մեջ է, Իսուսի մեջ է մեր դարիքը արհավել, մեր ախտանակը, մեր ասո մեջ է, Իսուսի մեջ է մեր դարիքը արհավել, ու մեր ոսողն է, մեզ իր զորուչ է, իրոց սիրուց մի պոզ է կել, մեր հաղթությունը, Իսուս անուն, Իսուսի մեջ է մեր դարիքը հաստատվել, մեր հաղթությունը, Իսուս անուն է, Իսուսի մեջ է մեր դարիքը Հարկ տիրոջը, հալելույա։ Սելիս Մաթևոսի ավետարան 28 գլուխ, առաջի համարից ընթերցենք։ Շաբաթ երեկոյան կիրակի լուսադեմին Մարիամ Մագդաղենացին և մյուս Մարիամը եկան գերեզմանը տեսնելու։ Եվ ահա մեծ ցնցում եղավ, որովհետև տիրոջ հրեշտակը երկնքից իջավ, գնաց մուտքի քարը մի կողմ գլորեց ու նրա վրա նստեց։ Նրա դեմքը փայլակի պես էր, հագուստը ձյամպես սպիտակ։ Նրա ահից պահապանները դողացին ու մեռելի պես դարձան։ Հրեշտակը կանանց ասաց. «Դուք մի վախեցեք,
գիտեմ, որ խաչված Հիսուսին եք փնտրում։ Նա այստեղ չէ, որովհետև հարություն առավ, ինչպես ասել էր, եկեք տեսեք այն տեղը, որտեղ դրված է։ Քրիստոս հայրավի մերելոց, Քրիստոս հայրավի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, հալելույա, հարդ տիրոչը, փառավորվի մեր Աստված, փառավորվի մեր Աստված։ Եկեք մեր երեխաներին հրավիրենք առջև, օրհնենք նրանց։ Սերնի ժողովուրդ, ովքեր նոր են, ուրեմն ասեմ, որ մենք մինչև 8 տարեկան երեխաների համար ունենք մանկական խմբակ, որտեղ մեր ծառայողները զբաղվում են, առանձնացված սենյակ կա։ Ձեր երեխաներին խնդրում եմ, ուղեկցեք, որ ավելի հանգիստ լինեք։ Փառք Տիրոջը։ Բարք Աստծո մեր երեխաների համար, Տեր օրհնի ամենքին։ Սիրելի Հայր Աստված, քո առաջ ենք բերում մեր մանուկներին, մեր Փրկիչ և Տեր Հիսուս Քրիստոսի պահպանությունը խնդրում նրանց համար։ Թող Տիրոջ արյունով ցանկապատված լինեն նրանք իրենց ողջ կյանքի ընթացքում, Աստվածս։ Թող քո ուղեգծված սահմաններից դուրս չգան, Աստված։ Թող աշխարհքի ամեն տեսակ գայթակղություններից զերծ մնան, ամեն չարիքից պաշտպանված լինեն, լինեն առողջ, խաղ, երկնքի տակ մեծանան։ Եվ թող այն մարդկի, ում սահմանել ես նրանց դաստիարակությամբ զբաղվելու, միտք ու իմաստություն լինի նրանց, որ ճիշտ դաստիարակեն և պիտանի մարդկանց մեծացնեն։ Թող քո փառքի համար քո փառքը տարածողներ լինեն, Աստվածս։ Շնորհակալ ենք նրանց համար, և ողջ փառքը, պատիվն ու մեծարանքը տալիս ենք քեզ, Հայր, Որդ և Սուրբ Հոգի, ամեն։ Հալելույա։ Համեցեք, նստեք, Տեր օրհնի շատ։ Մի բաժին էլ ունենք, ուրեմն աղոթքի, հոգսերի և գողության համար։ Ես այսօր ուզում եմ ուղղակի գոհանանք Աստծուց, որ Աստված մեզ հասցրել է աստեղ, որ Աստված արտոնություն ա տվել մեզ և շնոր ա տվել, որ կանգնենք իր առջև իր անվանը փառք տանք։ Եկեք գլուխներս խոնարենք Աստծո առաջ և գոհանանք։ Հայր Աստվածս, գողությամբ ենք քո առաջ, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք, որ հասցրեցիր ստեղ, շնորհակալ ենք ամեն բանի համար, որ դու մեզ արեցիր, Աստվածս։ Գոհանում ենք քեզանից, Հայր Աստվածս։ Այն հոգսերը, որ դու գիտես, որտեղ ստեղ գրված են և որոնք որտեղ գրված չեն, բայց դու գիտես այդ հոգսերի մասին, Տեր ջան, խնդրում ենք այդ ամենքի վրա քո հարության զորությամբ հարություն տաս ամեն իրավիճակների, ովքեր հիվանդություն ունեն, թող հարություն լինի նրանց մարմնում, ովքեր ինչ-որ խնդիրներ ունեն, թող այդ խնդիրները հարություն առնեն և բարգավաճեն, Աստվածս։ Խնդրում եմ քեզ Հայր Հիսուսի անունով, ու թող ողջ փառքը, պատիվն ու մեծարանքը լինի հորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Փառավորվի մեր Աստված։ Միասին բացենք Եսայի մարգարություն 53-րդ գլուխ։ Այս ամբողջ գլուխը նվիրված է Տիրոջը, նրա չարչարանքներին, նրա փրկչագործ գործնեությանը։ Ես ընթերցեմ 1-6 համարները։ Ով հավատաց մեր լուրին և Տիրոջ բազուկը ում հայտնվեցավ, որովհետև նա մատաղատունքի պես դուրս եկավ նրա առաջին և արմատի պես ծարավուտ երկրից, ոչ կերպարանք ուներ, ոչ էլ վայելչություն, և մենք տեսանք նրան, և մի տեսք չկար, որ նրան ախորժեինք։ Նա անարգված և մարդկանց երեսից ընկած, հարվածների տեր և ցավի տեղյակ եղավ, և մի այնպիսի, որից պետք է երես ծածկել, անարգված էր, և մենք նրան ոչինչ էինք համարում։ Հիրավին ա մեր ցավերը վեր առավ, և մեր վշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատուհարված էինք համարում, Աստվածանից զարկված և նկուն եղած, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեց և մեր անորությունների համար հարվածվեց, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ և նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցինք,
յուրաքանչյուրին իր ճանապարհին դարավ, եւ Տերը նրա վրա դրավ ամենի մեղքը, հալելույա փառք Տիրոջը, փառք Աստծու, սիրենես ես ամեն ինչը գրված էր Տեր Հիսուսի մասին, նրա չարչարանքների մասին. Գիտեք, միշտ Տիրոջ գալուստը դեռ 100 ամյակներ առաջ Եսայի մարգարեն մարգարեացել էր եւ այս խոսքերը գրել էր. Գրել էր, որ ով հավատաց մեր լուրին եւ Տիրոջ բազուկը ում հայտնվեցավ. Տեր Հիսուս բազում հրաշքներ, բավարար չեղան, որպեսզի հրեա ազգը հավատար, որ Հիսուսն է Փրկիչը եւ Աստուք կողմից խոստացվածը։ Գիտեք, դարերի ընթացքում հրեա ժողովրդի շատ-շատերը շատ-շատերն են երազում տեսնել Հիսուսին, շատ-շատերն են երազում տեսնել Փրկչի գալուստին։ Նրանք ուղակի փափագում էին տեսնել Փրկչի գալուստը, բայց ավաղ շատերը չտեսան, նրանց բախտ չվիճակվեց։ Եվ տեսեք, բախտ վիճացվեց նրանց, ովքեր որ անարգեցին Տիրոջը եւ չհավատացին։ Տերը մի առիթով աշակերտներին ասեց. «Երանի այն աշկերին, որ տեսնում են այն, որ դուք եք տեսնում. Որովհետև ասում եմ ձեզ, թե շատ մարգարեներ եւ թագավորներ կամեցան տեսնել այն, որ դուք եք տեսնում եւ չտեսան, եւ լսել այն, որ դուք եք լսում եւ չլսեցին»։ Իրապես երանելի էին նրանք։ Երանելի էին, որ տեսնում եւ լսում էին այն, ինչ որ Տիրոջ կողմից կատարվում էր։ Բայց գիտեք, այդ ամենի չքիչ եղավ եւ շատ շատերը առիթ չհանդիսացավ, որ հավատային Տիրոջը։ Ես մի բան եմ հասկացել, որ կյանքի ցանկացած պահի ինչ էլ որ լինի, անհրաժեշտ է ողջախոհություն ցուցաբերել։ Եթե չկա ողջախոհություն, ապա ոչ մի ճշմարիտ խոսք, ոչ մի տեսանելի ապացույց չի կարող համոզել անհավատին, որ դա է ճշմարտությունը։ Եվ այս առիթով Տեր Հիսուս Հովանու ավետարան 9:39 համարում ասեց. «Ես դատաստանի համար եկա այս աշխարհը, ոչ չտեսնողները տեսնեն եւ տեսնողները կուրանան»։ Ամեն։ Եվ իրապես, ովքեր որ ծամանված էին տեսնելու եւ զգալու, նրանք չտեսան կամ չտեսնելու դրեցին, կուրացան։ Իսկ ովքեր որ ծամանված չէին այդ ամենի համար, հավատացին, եւ բայց բազում օրինակներ գիտենք, թե քանիս կույրեր տեսողություն ձեռք բերեցին։ Սիրելի ժողովուրդ, Տեր Հիսուս եկավ այնպիսի մի ժամանակ, երբ Իսրայելը գտնվում էր հոգևոր խորը աղքատության մեջ։ Քրիստոսից առաջ շուրջ 400 տարի Իսրայելը ոչ մի մարգարեական հայտնություն չէր ստացել։ Այդ իսկ պատճառով Եսայի մարգարեն, շարունակելով իր այս խոսքը, երկրորդ խոսքում ասում է, որ նա մատաղատունկի պես դուրս եկավ։ Սիրելի ժողովուրդ, Քրիստոս մանկությունից մինչև չափահասություն մատաղատունկի պես մեծացավ, դալար, անարատ եւ աստվածավախ։ Ղուկասի ավետարանը նշում է, երկրորդ գլուխ 40 համար, որ երեխան էլ աճում էր եւ զորանում հոգով, իմաստությունով լցված, եւ Աստծո շնորհքը նրա վրա էր։ Փառք Տիրոջը։ Հիսուսը չուներ ոչ մի արտաքին հատուկ նշաններ կամ տեսք, որով կտարբերվեր սովորական մարդկանցից, ինչը ցույց կտար նրա աստվածային էությունը։ Մարդիկ նրա մեջ տեսնում էին Հյուսնի եւ Մարիամի որդի։ Իսկ երբ Պետրոսի պատասխան Տեր Հիսուսի հարցին, թե ով եմ ես, Պետրոսն ասեց. «Դու Քրիստոսն ես, կենդանի Աստծո որդին»։ Տերը հակադարձելով Պետրոսին ասեց, որ այդ հայտնությունը ոչ թե քո մարդկային զգայրաններից էր, այլ նրան տրվեց Հայր Աստծո կողմից։ Ամեն։ Տեր Հիսուս եկավ առաջինը վշտացածներին եւ տանջվողներին, մեղավորներին ծառայելու համար։ Եսայի մարգարության 53-րդ գլխի շարունակությամբ ասում եմ. «Նա անարգվեց եւ մարդկանց երեսից ընկած, հարվածների Տեր եւ ցավերի տեղակ եղավ, եւ մի այնպիսի, որից պետք է երես ծածկել»։ Փառք Տիրոջը, Քրիստոսի վրա դրվեց ողջ մարդկության մեղքը, նա իր վրա վերցրեց ողջ մարդկության ցավն ու տառապանքը։ Տերը ծեցված, այլանդակված գանվեց խաչվին մի այնպիսի կերպարանքով, որից պետք է երես ծածկել։ Կարծում եմ, դահլիճում չկա մեկը, որ չի տեսել Մել Գիբսոնի հայտնի «Քրիստոսի չարչարանքները» ֆիլմը։ Ուղղակի ես ակնարկ պատկերացնելու համար, թե ինչ իրավիճակում էր մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Տեսեք, այս ֆիլմում գլխավոր դերակատարը, որը ստանձնել էր Հիսուս Քրիստոսի դերը, Ջեյմս Քիվեզելը, պատմում է, ուրեմն, դրվագներ նկարահանման ժամանակ։ Ուրեմն, հերթական նկարահանման մի տեսարան, որ պետք է նկարվեր մտրակելու տեսարանը, նա պատմում է, որ մի, ուրեմն, մետաղից ինչ-որ պաշտպանիչ շերտ կար մեջքին փակցրած, եւ երբ որ գամահարում էին այդ հռոմեացի, ուրեմն, զինվորները, պատահաբար այդ երկաթը տեղաշարժվում է եւ մեկ հարվածը հասցնում է մեծ վնասվածք, 35 սանտիմետր չափով
ուրեմն բաց վեր հաստանում, ուրեմն դերասանը։ Եվ պատկերացրեք, գրված է, որ կամ որոշակի տեղեկություններ կամ որ 98 հարված է ստացել Տեր Հիսուս Քրիստոսը։ Ուղղակի մի դրվակ նրա չարչարանքներից, նրա տառապանքից, որպեսզի պատկերացում կազմենք, թե ինչերի մեջով է Տերը անցել։ Բայց դա մեր մեղքերի համար վիրավորվեց, եւ մեր անօրինությունների համար հարվածվեց։ Մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցինք, յուրաքանչյուրին իր ճանապարհին դարավ եւ Տերը նրա վրա դրավ մեր ամենքի մեղքը։ Ամեն։ Շուրջ 2000 տարի առաջ Տեր Հիսուսը մարդկության կողմից մերժվեց եւ անարգվեց։ Համայն մարդկության մեղքերը բարձվեց եւ դրվեց Տիրոջ վրա։ Նա խաչի մահով մահացավ, երրորդ օրը հարություն առավ, որ ամեն նրան հավատացող կյանք ունենա եւ էլ ավելին։ Հալելույա։ Պողոս առաքյալը 2 Կորինթացիներին ուղված թղթի 5-րդ գլուխ 21 համարում գրում է. «Որովհետեւ Աստված նրան, որ մեղք չգիտեր, մեզ համար մեղք արավ, որ մենք Աստծո արդարությունը լինենք նրանում»։ Հալելույա։ Մեկ այլտեղ Պողոս առաքյալը Տիտոսին գրում է 2 թուղթ 14 համարում, որ իր անձը մեզ համար տվեց, որ մեզ ամեն անորություններից փրկի և սրբի, իրեն համար հատուկ ժողովուրդ չինի բարի գործերի նախանձավոր։ Ալելույա, փառք Տիրոջը։ Ժողովուրդ, իսկապես մեր օրերում կան բարի գործերի համար նախանձավորներ, բայց ցավոք քչերը։ Մենք դիտարկելով հասարակությունում տիրող իրավիճակները հաճախ տեսնում ենք, որ պակաս կա սիրո եւ բարության։ Այս տոնական օրերի ընթացքում հերթական անգամ ապշահար եղա, երբ փողոցներում կամ չգիտեմ առևտրի տեղերում բազում մարդիկ, հա, այսպես խառնաշփոթի մեջ գնում էր լավաշի տեղը հերթ, ձկան համար հերթ, ձվի տեղը բանջարեղենի համար հերթ, սուպերմարկետներում հերթ, բայց միթե հարության տոնը խորհրդանշում է առատ կերուխումի օր, միթե այն խորհրդանշում է մրցակցություն միմյանց միջև սեղան գցելու առատության առումով, որքան շատերն են իրենց փողը ծախսում հաճույքների, ախորժակի բավարարման, առատ սեղանների պատրաստման համար։ Բայց հանկարծ մտածում ես, միթե Տերը այդ ամեն ինչը անցավ, միթե Տիրոջ հարությունը այդ ամեն ինչի համար էր։ Սելիս, մի պա ուշադրություն դարձնենք, թե որքան շատերն են անտարբեր իրանց դրացիների նկատմամբ, որքան շատերն են անտարբեր կողքի ընկած մարդկանց նկատմամբ, որքան շատերն են այսօր մեր շրջապատում մատնված թշվառության և տառապանքի մեջ են գտնվում, որքան շատերն են հիվանդության մեջ ու մահվան եզրին։ Հազարավոր մարդիկ կորչում են առանց խղճահար հայացքի, առանց մի կարեկցական խոսքի։ Եվ այդ առիթով Տեր Հիսուսի խոսքերը կուզեմ մեջ բերել, ուրեմն Մաթեոսի ավետարան 5 գլուխ 13-ից 16 համարները։ «Դուք երկրի աղն եք. Եթե աղը անհամանա ինչով կաղվի, այլևս ոչինչի պետք չի, միայն թե դուրս գցվի և մարդկանցից ոտնակող լինի»։ Դուք աշխարի լույսն եք, մի քաղաք, որ կենում է սարի վրա, կարող չէ թաքնվել։ Եվ ճրակը չեն վառում և դնում գրվանի տակ, այլ ճրակակալի վրա, և նա լույս կտա ամենին, որ տան մեջ են։ Եվ 16 խոսքը կուլմինացիոն. «Այսպես լուսավորի ձեր լույսը մարդկանց առաջին, որ ձեր բարի գործերը տեսնեն և փառավորեն ձեր հորը, որ երկնքումն է»։ Ամեն։ Փառք Աստծո։ Աստծո խոսքը մեզ բազում տեղեր պատվիրում է բարի գործելու համար, առատաձեռն լինենք և կարոտյալներին հաղորդող լինենք։ Եվ այն միջոցները, սիրելի ժողովուրդ, որ օգտագործվում են ուրիշների օրնության համար, մեկ օր կարող են հավելյալ օրնություններ բերել մեզ։ Ճիշտ օգտագործված միջոցները շատ մեծ բարիք կգործեն, հոգիներ կշահվեն Քրիստոսի համար։ Նա, ով իր կյանքն ապրում է Քրիստոսի կամքի համաձայն, շատ բարիքներ պետք է գործի։ Փրկագնվածները երախտագիտությամբ կհիշեն նրանց, ովքեր նպաստել են իրենց փրկությանը։ Ամեն։ Հիշում եք ձեր բարի խոսքը բարի լուրը տարածող մարդուն։ Հաճախ եք հիշում, Տերը օրհնի։ Ես հիմա ամեն առիթով հիշում եմ ինձ բարի խոսքը փոխանցած Աշոտ եղբորը, հիմա Ֆրանսիայում է գտնվում, Տերը օրհնի նրան, թող ականջը կանչի, ոնց որ ասում են։ Միշտ հիշում եմ երախտագիտության, որ ասում եմ, Տերը օրհնի, այո, պետք է մենք միշտ հիշենք մեզ բարի լուրը ավետարանողին։ Գիտեք, չափազանց գեղեցիկ կլինի երկինքը նրանց համար, ովքեր հավատարիմ են եղել հոգիների փրկության համար։ Ձելի ժողովուրդ, հիշիր, որ քո ներդրումով նույնպես կարող ես մաս լինել ինչ-որ մեկի փրկության համար։ Դու քո այսօրվա անձայով հնարություն ես ստեղծում բարի լուրը տարածելու և հոգիները փրկելու գործում։
Եվ ամենակարևորը հիշիր, որ աշխարհի ամեն տեսակ գովեստներից, ամեն տեսակ շնորհական խոսքերից ամենաուժեղը կլինի այն ժամանակ, երբ որ Տերը կասի. Եկեք ով իմ հոր օրհնվածները, ժառանգեցեք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված թագավորությունները. Ամեն։ Քրիստոս հայրավի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Թող Աստված օրհնի իր տունը եւ իր ժողովրդին եւ նաեւ քո զոհաբերությունը, որ պետք է անես։ Ամեն։ Միշտ դու քո զոհաբերությունը կանես տելի ժողովուրդ, մեր մանկապատենական թիմը հրաշալի միջոցառում ունի։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել եւ լրություն պահպանել միջոցառման ժամանակ։ Տեր օրհնի շատ։ Մարիա մարդ սոգի
գիտեր, որ փոքրիկ տղա արարիչ աստված է, Մարիամ արդյոք գիտեր, որ փոքրիկ տղա ազգերի Նավետեց նրա ծնունդը։ Ես խոնարհվեցի Սուրբ Կամքի առաջ։ Հիշում եմ գիշերն այն լուռ խորհրդավոր, որդին բարձյալի ծնվեց մութ կոմը։ Հրեշտակների երգով առաջնորդված, շփոթված հովիվներն էլ եկան տեսնելու Մսուրի մեջ դրված նորածին փրկչին։ Հեռու երկրից մոգերն էլ եկան, հրաշք աստղներ նրանց առաջնորդ, նվերներ բերեցին, ոսկի, կնդրուկ ու նաև զմուրս, ես այս ամենը պահում էի սրտումս։ Հիսուս մեծացավ, իմաստուն է շատ, սիրում էր լինել Աստծո տաճարում, իմ առաջնեկն էր, իմ սուրբ զավակը, կյանքից առավել էի ես նրան սիրում։ 30 տարեկանում սկսեց շրջել, ապաշխարություն էր ամենուր քարոզում, հրաշքներ էր անում երբևէ չլսված, բայց ճշնամիները շատ եղան ապավ, նրան մատնեցին, նա մնաց մենակ, շատ չարչարեցին, կամեցին խաչին, և նա մահացավ, դրին գերեզման, ու մի սուր անցավ հոգուս խորքերով, հրաշքով ծնված, Աստծո հետ ապրած, իր սուրբ կյանքի իմաստը սա էր, չեմ կարող հավատալ, չեմ ուզում հավատալ։ Սկզբում էր բանը, և բանն Աստծո մոտ էր, և բանն Աստված էր, ամեն ինչ նրանով եղավ, և առանց նրա ոչինչ չեղավ, կյանքը նրանով էր, և կյանքը մարդկանց լույսն էր, կյանքը նրանով էր, իսկ առանց նրա իմանախաչված, գերեզման դրված, չէ որ հենց Հիսուսը մեզ մի օր ասաց, Աստված այնքան սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որ չկորչի նրան հավատացողը, այլ կյանք ունենա հավիտենական, մենք հավատացինք, ընդունեցինք նրան, այս հավատքով էլ դարձանք Աստծո որդի, 3.5 տարի աշակերտում էինք, այլակերպության այն լեռան վրա Հիսուսին տեսանք, ահա փորձում եմ գրել իր մասին, բայց այս ամենը կարծես ունայնը, երբ չկա Տերը, երբ կենթանի չէ։ Ուրախ ու երջանիկ մի աղջիկ էի, ծնողներս ինձ շատ էին սիրում, սիրում էի խաղալ, շատ աշխուժ էի, բայց հանկարծ մի օր ես ինձ վատ զգացի, շատ թուլացա, կանվեցի աղջին, օրերն անցնում էին, ոչ մի ճար չկար, ընկերներիցս մեկը ինձ այցի եկավ, պատմեց մեզ ինչ-որ Հիսուսի մասին, որ Աստծո զորությամբ հրաշքներ է անում, որ կույրը տեսնում է, կաղը քայլում է, ու պատմում է նա երկնքի մասին, դրանից հետո էլ լավ չեմ հիշում։ Հանկարծ բարձր մի ձայն լսեցի, «Ով աղջիկ, վեր կաց, աչքերս բացի, նա էր, Հիսուսը, ես մեռած էի, ու նա ինձ փրկեց, առություն տվեց»։ Հայրս խնդրել էր, որ նա գա մեր տուն, հենց այդ օրվանից մեր կյանքը փոխվեց, նրան էինք մենք ամեն օր հետևում, բոլորին պատմում իմ հրաշքի մասին, բայց այն արդարին մարդիկ խաչեցին, հիմա ուրդ է, Սառը մահվան մեջ։ Կյանքս դժողքեր, ես որոտ էի, ոչ ոչ չեր ուզում ինձ ընկել լինել, մի օր լսեցի Հիսուսի մասին, որ բժշկում է, սիրում ամենքի, լսեցի նաև, որ մոտեցին նա ինձ նմաներին, հֆել նրանց ու մաքրել աղտից, մեզ բազմությամբ է շրջապատված նա, բայց ես ուժ գտա, որոշեցի մոտենալ նրան։ Մի որոտ մոտեցա Հիսուսին և ասաց,
կյանքս դժոխք էր, ես բորոտ էի։ Այդ պահից առողջ ու երջանիկ եմ, պատմել եմ ուլուրին, հրաշքի մասին, պատմել ու ասել եմ, որ մեռած մարմնից նոր կյանք է տվել, իմ Տեր Հիսուսը, և իմ խոսքով էլ շատ ու շատերը հավատացել են հետևել փրչից, բայց հիմա ահա նրան խաչել են, անորոշությունը մաշում է հոգիս։ Մի շաբաթ օր էր, սառն ու խոնավ գետնին ես պարկած էի, ամբողջ կյանքս էր աչքերի սառչել, մեկը չկար ինձ համար ուքացում, ես մենակ էի 38 տարի, ես իմ հիվանդությունը ու այն ավազանը, չէի կարողանում ճիշտ պահին հասնել, հույսս կորել է, լույս չունեի, բայց հենց այդ պահին Հիսուսն այդ տվեց, մեղմորեն ասաց, ուզում ես առողջ լինել, նրան պատմեցին պատմությունը, նա էլ ինձ ասաց, վեր կաց, վերցրու մահիճդ, քայլիր, ու հենց այդ խոսքով ես առողջացա, շատ հալածանքներ գրեցի, բայց մի բան գիտեմ, 38 տարի անհույս հիվանդ է, այդ հանդիպումից կատարյալ առողջ, կյանքս տվեցի իմ Հիսուս փրկչին, բայց ավաղ նրան մատնեցին խաչին, մենակ ու անհույս եմ ինձ դարձյալ զգում։ Երիկավում ինձ բոլորը գիտեին, կույր Բարձմիաս, որդի դիմեի, իսկ գիտեք ինչ է անհույս կույր լինելը, չտեսնել ոչինչ, ոչ լույսն արևի, ոչ տեսքը ջրի, ոչ գույնը ծաղկի, ոչ դեմքը արձակի, և այսպես ապրել է միշտ գույությամբ։ Մունացիկ էի, ճամփես նստած, աստող դարձրողի ես ձեռք սպարզած, բայց հենց այստեղ էլ մի օր լսեցի Հիսուսի մասին, որ որդին է նա բարձյալ Աստծո, ողորմածը շատ, բուժում է բոլորին, ու միթը ես էլ կարող եմ տեսնել, հանկարծ հասկացա, որ ինձ շատ մոտ է, ես էլ լսեցի անզուս նրան կանչել, Հիսուս, որդի դավթի, ողորմա ինձ, նա ինձ նկատեց և իր մոտ կանչեց, սիրավ հարցրեց, թե ինչ եմ ուզում, ես էլ գոչեցի, ուզում եմ տեսնել, ու նա ինձ ասաց, հավատքդ քեզ փրկեց, աչքերս բացվեց և նրան տեսա, ես սկսեցի փրկչից հետևել, հիմա տեսնում եմ, այս տերս չկա։ Միայն ձեռքդ որ բացես, երեսդ պայլեցնես, կզորանամ ես, կզորանամ ես, միայն ձեռքդ որ բացես, երեսդ պայլեցնես, կզորանամ ես, կզորանամ ես, ամեն բան դու գիտես, ինչ եղել է դեր, ինչ ես չգիտեմ, որ գալու է դեր, սիրտս պատրաստիր, ոտքերս զորացրու, կրակի միջով գրկումը տանցկացրու, միայն ձեռքդ որ բացես, երես պայլեցնես, կզորանամ ես, կզորանամ ես, միայն ձեռքդ որ բացես, երեսդ պայլեցնես, կզորանամ ես, կզորանամ ես, կյանքի սուղին անցնել, թեև գնամավան, միան չգործնեմ սերդ հայրական, չվախենամ մահի, երկինքը չուրանամ, ամուր բռնվեմ ինչ կեզ միանամ, միայն ձեռքդ որ բացես, երես պայլեցնես, կզորանամ ես, կզորանամ ես, միայն ձեռքդ որ բացես,
Մաքսավոր էի, շատերի ծատված, ազգիս համար էլ, թշնամի դարձած, հոգիս մի ցավ էր ընդհատ տանջում, բայց ուրիշ ճամփա, կարծես դե չկար, ընտրություններ իմ ու ետար չկար. Ահա մի օր Հիսուսին տեսա, մեր հայացները լուր հանդիպեցին, ու նա ինձ ասաց, եկ իմ ետևից, ես էլ թողեցի գործ ամեն բան, իսկ ույն գնացի նրա ետևից, ու կյանքս փոխվեց, ուրիշ մարդ դարձա, հազարումի հրաշներ տեսա. Հիմա հիշում եմ խոսքերն Հիսուսի, Երանի հոգով աղքատներին, նրանցն է երկնքի արքայությունը, Երանի հեզերին, երկիրը կժառանգեն, Երանի նրանց, ով սրտով մաքուր են, նրանք Աստծուն պիտի տեսնեն, Երանի սգավորներին, նրանք կմխթարվեն, սգավորները, ինչով մխիթարվել, երբ չկա Տերը. Մեկ հանդիպումով իմ կյանքը փոխվեց, մութ խավարի մեջ մի լույս ճառաքեց, Հիսուսն ազատեց ինձ 7 դևից, իմ աստավորեց կյանքն իմ անիմաստ, հարություն տվեց իմ մեռած հոգուն, և նա ինձ լցրեց հույսով, հավատքով, սիրով ու խինդով պարուրվեց հոգիս, ու ես քայլեցի տիրոջս հետքերով, առաջնորդ եղան խոսքերը փրկչիս, այսպես ապրեցի շուրջ 3 տարի, ու մի օր հանկարծ ամենը փոխվեց, գլխի վայր շրջվեց աշխարհն ինձ համար, իմ սուրբ տիրոջը խաչին գամեցին, Հիսուսը մեռավ դրին գերեզման, էլ ինչպես ապրել, ասացեք մարդիկ, առանց Հիսուսի, էլ ինչ կյանք, ինչ հույս, իմ աստը դարձյալ օրավ իմ կյանքի, խորը թախիցն է տանջում հոգիս, Հիսուսն էր կյանքս, այսօր նա չկա, և ինչպես ապրել, էլ ինչու ապրել, ինչ որ հույս է արթնանում սրտումս, ինչ որ զգացում լցնում է հոգիս, չէ, պիտի գնամ գերեզման այն, ուր որ դրված է մարմինը փրկչիս։ Տիրոջը սուրացա, ու ոչ մեկ անգամ, ես 3 անգամ նրան ուրացա, նրան, որ ներ հավիտենության խոսքեր, կարծում էի, պատրաստ եմ նրա հետ մեռնել, կարծում էի, կարող եմ կյանքովս պաշտպանել, մի փոքր վտանգ, և ես սուրացա, ու հիմա չկա, իմ Տերը մեռավ, գերեզմանում է Հիսուսը հիմա, բայց ինչու այսպես, մի թե վերջն է սա, հենց ինքն էր ասում, թե ես եմ կյանքը, կյանքը մահվան մեջ, ինչպես հասկանալ, ահ, որքան կուզեին այստեղ լիներ, հաստատ կներեր ինձ, ուրացողիս, ես էլ կասեի, սիրում եմ իրեն բոլորից առավել, կարծես մի հույս է սրտիս մեջ ծագում, երբ որ հիշում եմ խոսքերն Հիսուսի, նա ասում էր, որ պիտի մատնվի, պիտի չարչարվի, պիտի մեռնի, գերեզման դրվի, ամեն բան եղավ, ինչպես որ ասեց, բայց նաև ասեց, հարություն կառնի, հարություն կառնի, բայց ում միջոցով, նախ Ազարոսին և էլի ոմանց հարություն տվեց, բայց ինքը այսօր մութ գերեզմանում, ոչ, սա վերջը չէ, ինչ է լինելու։ Պետրոս, Պետրոս, իմ եղբայր, ես գալիս եմ այնտեղից, գերեզման էի գնացել, Պետրոս, բայց այն դատարկ էր, Հիսուսն այնտեղ չէր, հրեշտակները, Պետրոս, հրեշտակներն ասացին, որ Տերը ողջ չէ, նրան չփնտրենք մեռնելու մեջ, ես տեսա նրան, Հիսուսին տեսա, նա ինձ հետ խոսեց, մեր Տերը հայա։ Հիսուսը ողջ է, հարություն առավ։ Այո, իմ եղբայր, հարություն առավ, Հիսուսը ողջ է, հարություն առավ, Հիսուսը ողջ է, հարություն առավ։ տեսնում է տաղերը այլում, հուլերը լսում է բորոտները մաքրում, մերյաները հարություն է նարում, ակտատներին բարի լույն է ավերկում, հայա, հայա,
խաղաղությունը տալիս։ Մի վախեցեք եւ ձեր սրտերը թող չխռով։ Ստրվեց ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա։ Ինչպես իմ հայրը ուղարկեց ինձ, այնպես էլ ես Արդգնացեք եւ աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով օր, որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Ով հավատա եւ մկրտվի, կթրկվի, իսկ ով չհավատա, կդատապարտվի։ Սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեց։ Ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերում, մինչև աշխարհի վերջ։ Մեկ անգամ եւս սափարենք Տիրոջը։ Հալելույա։ Անչափ շնորհակալ ենք բոլոր նրանցից, ովքեր կազմակերպեցին այս հրաշալի միջոցառումը, այս պահ բեմականացումը, Աստվածօրդի բոլոր քույրերին, եղբայրներին, ովքեր աշխատել են։ Մեկ անգամ եւս փառք Տիրոջը։ Հանգակիներ, համեցեք նստեք։ Քրիստոս հարյավ իմերելոց, հորդյալ է հարությունը Քրիստոսի, փառք Տիրոջը։ Որպես խոսքից բնաբան ես կուզեի, որպեսի բացեինք թվոց 35-րդ գլուխ, ես էկրանի վրա կերևա, 11-ից 15-րդ խոսքերը, ընթերցեմ այդ հատվածները, որից հետո որոշակի անցնեմ վերլուծության։ Այն ժամանակ ձեզ համար քաղաքներ որոշեք, ասեց Տերը, որոնք ապաստանի քաղաքներ լինեն ձեզ համար, որ այնտեղ փախչե սխալմամբ մարդ զարկող սպանողը, եւ այն քաղաքները ձեզ համար ապաստարան լինեն վրեժխնդրիցը, եւ սպանողը դատաստանի համար ժողովքի առաջին չերևցած չմեռնի, եւ այն քաղաքները, որ պիտի տակ 6 ապաստանի քաղաքներ լինեն ձեզ համար, քաղաքների 3-ը հորդանանի այս կողմում տակ, եւ քաղաքների 3-ը քանալի երկրում տակ, նրանք ապաստանի քաղաքներ լինեն։ Այս 6 քաղաքները Իսրայելի որդկանց համար եւ օտարականի համար եւ ձեր միջի պանդխտի համար ապաստարան լինեն, որ այնտեղ փախչի ամեն, ով որ սխալմամբ մարդ մերցնե։ Սա 5 տակարանյան մի պատգամ է, երբ որ Իսրայել ժողովուրդը արդեն մտավ խոստացված Քանանի երկիրը եւ սկսեցին տարածվել եւ ապրել, Աստված պատգամ տվեց, որպեսզի այս պատգամը հաղորդվի ժողովրդին։ Գետի եւ այս կողմում կային Իսրայելի ցեղերից եւ այն կողմում, Հորդանան գետի մասին է խոսքը, եւ ասեց, որ գետի այս կողմում 3 քաղաքներ կառուցես, ապաստանի քաղաքներ, որտեղ մարդը պիտի փախչի, ապաստան գտնի, եւ 3-ը գետի այս մյուս կողմում, 6 քաղաքներ։ Ինչի համար էր պետք այս քաղաքները? Պատմությունը հետևյալն է։ Ասում էր, մեկ ուրիշտեղ նշում է, ժամանակի առումով չեմ ուզում ընթերցել, ասում է, որ երբ որ հանկարծ աշխատանքի ժամանակ, պատկերացեք, մեկը կացինով գործ է անում,
հանկարծ կացինի գլուխը փայտից առանձնանա, թռնի ու միամիտ խփի կողքի մարդու գլխին ու տեղում սպանի։ Հնարավոր է պատահաբար այսպիսի բան լինի, հնարավոր է։ Այդ դեպքում ինչ պիտի անի այս սպանողը։ Սա միտված չի եղել, սա ծրագրավորած չի եղել, կամ երեք մյուս օրը ոչ չի պահել հատուկ, չի ունեցել այսպիսի բան, որպեսի 10 սպան այդ մարդուն միամտությամբ է ստացվել։ Այդ դեպքում ինչ պիտի աներ այս սպանողը։ Բնականաբար պիտի անմիջապես վազեր, աճապարեր, շտապեր վազել իրեն ամենամոտ ապաստանի քաղաքը, որտեղ նա պիտի հանգիստ գտներ։ Կամ ասենք աշխատանքի ժամանակ միամիտ ձեռքը քարին ակպել, ինչ որ շինարարության ժամանակ քարն անկել գլխին, մի խոսքով պատահական վթարներ կարող էին լինել։ Եվ եթե հանկարծ սխալման մեկին սպաներ, թե իսրայելացի, թե որևէ մեկ անգամ օտարականը ինչ որ մեկին սպաներ, այդ մարդուն հնարավորություն, շանս էր տրվում, որպեսի փրկի։ Պատկերացնում եք իրադարձություն, հանկարծ կացինի գլուխը խփել է մեկին, սպանել է, և տվյան անձնավորության վիճակը պատկերացեք, մարդասպան է դարձել, մարդասպան է դարձել ակամա, ուշադրություն դարձեք, ակամա է դարձել, ոչ թե միտված է արել, ակամա ստացվել է, և նա դարձել է մարդասպան։ Այդ դեպքում ինչ է գալիս նրա միտքը, պատկերացեք, արդեն մարդ ընկած, մահացած, մահացածը ունի բարեկամներ, թերևս որդի, ամուսին, չգիտեմ, տղա, կին, չգիտեմ, ասեք բոլորին, հետևաբար այդ ընտանիքի, այդ ցեղի տղամարդիկ անմիջապես եթե բռնեին այդ մարդասպանին, տեղում սպանելու էին, տեղում, անբեկանելի էր սա, որովհետև իսրայելի պատմության մեջ մենք գիտենք, օրենքը սա էր ասում, աչքի տեղ աչք, եթե մեկի աչքը խփել հանել ես, միամտաբար քո աչքն էլ պիտի անեն, ուր մնաց միտված աներ սա, ատամի տեղ ատամ և կյանքի տեղ կյանք։ Այսինքն արյան վրեժխնդիրները, տվյալ մարդու մահացածի ընտանիքը, հարազատները անմիջապես որս էին սկսելու սպանողի դեմ, և սպանողը 100%-ով արդեն դատապարտված էր մահվան, հենց որ բռնեին, տեղում սպանելու էին, բայց քանի որ ուներ ինչ որ ժամանակ ուշքի գալու, պատկերացնում եք այդ տագնապը, մարդա սպանել, հանկարծ ուշքի էր գալիս, իրեն ասում էին կողքից մարդիկ, փախիր, փախիր, որ փրկվես, դեպի առաջի մոտակա ապաստան քաղաքը, իսկ այդ ապաստանի քաղաքները բաց քաղաքներ չէին, դեպ ասեմ ձեզ իմանաք, դրանք ի հեճուկս մյուս քաղաքների իսրայելի, նրանք պարսպավոր քաղաքներ էին, պարիսներով պատված էին, այնպես չէր, որ ուզեր կարող էր մտել այդ քաղաքները, և ունեին երկաթյա մեծ դարպասներ, այսինքն ունեին պահակներ քաղաքին, ամեն պատահական մարդը չէր կարող մտել և դուրս գալ, ուրեմն կոչվում էր ապաստանի քաղաքներ։ Այս պահին պատկերացրեք, ասենք ամուսնացած է այս մեկը, որ սպանեց մեկին, այդ պահին ոչ իր կինը կարա իրան օգնի, որքան էլ ցանկանա, ոչ իր եղբայրը, ոչ իր հայտնի քեռին մեծահարուստ, ոչ մեկը չէր կարող օգնել, այդ պահին նրա միտքը չէր գալիս իր երեխաները, որքան էլ սիրեր բոլոր իր հարազատներին, իր ընտանիքն անգամ չէր կարող իրեն օգնել, հետևաբար առաջի բանը սա էր տագնապի մեջ, վազեմ, վազեմ, շտապ, հասնեմ ապաստանի քաղաքը, որովհետև հիմա ուր որ է իմ հետևից գալու են, ուր որ է ինձ բռնելու են, և դրանք կոչվում են արյան վրեժխնդիրներ, և ինձ կսպանեն։ Հոգեբանական վիճակը պատկերացնում եք, ուրեմն թանկագին էր, ինչպես նշեցի, այս մարդիկ դառնում էին ակամա մեղավորներ, ակամա մարդասպաններ։ Ես զուգահեռներ պիտի տանեմ, սա 5 տակարանյան պատմություն է, եկեք մեր ժամանակների հետ սա կապեմ ինչ-որ ձև, նոր կտակարանով, եղբայրներ և քույրեր, թանկագիններ, հարազատներ, մեզանից յուրաքանչյուրս աշխարհ ենք եկել ակամա, այդպես չի եղել, որ մենք հատուկ ծրագրավորել ենք, որ մենք հայտնվենք այս աշխարհի մեջ, իդեպ ասեմ անգամ մեր աշխարհ գալուց մեզանից ոչ մեկին չեն հարցրել, ուզում ես հայ ծնվես, թե ամերիկացի, կարծում եմ ձեզանից ոչ մեկին չեն հարցրել, ձեր տեղը որոշել է, որ դուք հայ պիտի ծնվեք, ավելին չեն հարցել, ուզում եք մեծահարուստի տանը ծնվեք, թե աղքատի տանը, կարծում եմ ընտրությունը բոլորիդ կլիներ, մանկան բերանով ճշմարտությունը հրճակվում է, այո, դժվար մեկ աղքատի տան ուզեր ծնվեր,
Բայց մեր տեղը որոշել են թե ում տանը պիտի մենք ծնվենք։ Մեր անունը դնելուց մեզ չեն հարցրել։ Ես գիտեմ շատերս նեղացած ենք մեր ծնողներից, որ հարմար անուն չեն տվել մեզ։ Մեր անունը մեր դուրը չի գալիս։ Էդ էլ չեն որոշել։ Ոչ ազգանունդ, ոչ ցեղդ։ Դուք հասկանում եք, որքան բաներ կա, որ մեր տեղը արդեն որոշել են, մեզ ամենևին չեն հարցրել։ Հələ այս բոլորը կարծես բավական չէ, մեր տեղն էլ որոշվել է, որ մենք մեղավոր ծնենք եւ աշխարհանք։ Մենք բոլորս հայտություն եմ ասում։ Դուք գիտեք, որ մենք բոլորս մեր էությամբ, մեր բնությամբ մեղավոր ենք։ Որովհետև մեր տեղը Ադամ պապիկը, մեր Ադամ պապիկը նախահայրը եւ Եվա նախատատիկը, իրանք այդ ժամանակ դեռ հազարավոր տարիներ առաջ Աստծո դեմ ըմբոստանալով, անհնազանդ դինելով որոշեցին արգելված պտուղը ուտեն եւ բնականաբար ուտելուց նրանք ժառանգեցին նաեւ մահը, մեղանչական բնությունը, որտեւ Աստված ասել էր կերածդ օրը մահով մեռնելու ես։ Նրանք անհնազանդ եղան եւ կերան, մեր տեղը նրանք որոշում կայացրեցին։ Իմ տեղը չէ, ես չեմ որոշում կայացրել, իմ տեղը մեր տեղը նրանք են որոշում կայացրել։ Եվ մենք դարձել ենք ակամա մեղավորներ, ակամա անգամ մարդասպաներ, հանցագործներ, մենք ակամա ենք դարձել, մեր տեղը նրանք են որոշել։ Ինչպես այս հանցագործը ակամա էր դառնում, որ պիտի փախներ, այդպես են մենք ենք ակամա դարձել։ Ի դեպ ծնողներ կան միջև հիմա չեն կարողանում պատկերացնել, երբ որ երեխան սխալ ճանապարհով է սկսում գնալ կյանքի մեջ, ասում են այ մարդ մեր երեխան կարգին, հալալ, զուլալ, սուրբ երեխա էր, ծնված օրվանից սուրբ ա եղել մեր երեխան, մեծացավ, մեծացավ, ընկավ վատ շրջապատ, դրա համար դարձավ մեղավոր։ Ոչ, թանկագիներ, Աստվածաշունչը այդպես չի ասում։ Աստվածաշունչն ասում է, որ մենք դեռ մեր մոր որովայնում, որտեղ մարդու սաղմը ապականված է, սերմը ապականված է, ապականված սերմից չի կարող սուրբ բան ծնվել, ապականված սերմից ծնվում է ապականված մարդ, մենք ծնվել ենք ապականյալ սերմից, դրա համար մենք մեր էությամբ մեղավոր ենք, հասկանում եք։ Ուրեմն Դավիթ Մարգարին ասում է, որ ահա ես իմ մոր որովայնում անօրինությունով հղիացա եւ մեղքով ես աշխարհ եկա։ Դեռ հղիացման ժամանակ արդեն մենք ժառանգում ենք ադամական բնությունը, մեղանչական բնությունը, եւ մենք աշխարհ ենք գալիս արդեն մեղավոր, ոչ թե գալիս ենք դառնում մեղավոր, մենք մեղավոր ենք գալիս աշխարհ։ Սա է մեր բնությունը։ Եվ դրա համար Եփեսացի թղթի հեղինակը Պողոսը երկրորդ գլուխ առաջի խոսքից մինչև երրորդ խոսքը նկարագրում է մեր էությունը, եղբարս քույրս, սա քո մասին եմ ասում, սա քեզ է վերաբերվում, ինձ է վերաբերվում։ Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում եւ մեղքերում, պատկերացնում եք, մեռած էինք, այդ ինչ կերպ էինք թաղված մեղքերի մեջ, որ մեռած էինք, որոնցում մի ժամանակ գնում էիք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, փաստորեն այս օդի մեջ իշխան էլ կա, Սատանան է, որ իշխում է մեր վրա, այդ իշխանը, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, մենք բոլորս միջև Քրիստոսին դառնալը կոչվել ենք ոչ թե Աստծո որդիներ, այլ ապստամբության որդիներ, մեր էությունը ապստամբության էություն է եղել, մենք Սատանայից ժառանգել ենք մեղանչական ապստամբ բնությունը, որոնց մեջ մենք ամենսել, տենց եք կարդում, թե մի քանիսս, ամենսել, նշանակում է բոլորը, արդար չկա, մեկն էլ չկա, ամենսել մի ժամանակ ման էին գալիս մեր մարմնի ցանկություններումը, մարմնի և մտքի կամքը կատարելով և բնությամբ, մեր էությամբ, բարկության որդին էինք, ինչպես ուրիշներն էլ, սա եղել մեր բնությունը, Աստծո բարկությունը մեզ վրա, այսինց անհնազանդ պիղծ զավակներ ենք եղել, սա մեր բնություն է։ Ավելին, Մարկոս Ավետարանիչը 7-րդ գլուխ 18-րդ խոսքից նկարագրում է, միջև ընթերցելը դնեմ, ես ձեզ մի բան ասեմ, մենք երբեմն մարդասպաներին, հանցագործներին, պղծություն գործողներին մենք շատ մեծ սիրով դատում ենք, քննադատում ենք, բախարակում ենք,
անգամ հանրային ենք դարձնում նրանց գործած մեղքը, բայց այնինչ մեզանից յուրաքանչյուրս այդպիսին ենք։ Ուրիշին դատելով, ուրիշի աչքի չոփը հանելով միշտ մոռանում ենք, որ մեր աչքի մեջ գերան կա, նախ մեր գերանը պետք է հանվի։ Մարդը այդպիսին է, նա շատ հարազատ է ուրիշին դատելու համար։ Եվ երբեք գիտեք ինչ ասի, ես կյանքում չեմ լինի մարդասպան, ես ո դրանց պես չեմ, նրա պես չեմ։ Հիշում եք այն փարիսեցի, որ աղոթում էր Մաքսավորի, տեսավ, ասեց, «Փառքես Տեր Աստված, ես աղոթք եմ անում, ծոմ եմ պահում, տասնամյուրդ եմ տալի, ես սրան նման էլ չեմ, է, այս Մաքսավոր թալանչիի նման»։ Բայց Աստված դրանով նրան չարդարացրեց, որտեղ նա մեղավոր գնաց, իսկ այս Մաքսավորը, որը ներեղություն էր խնդրում, ինքը արդարացավ։ Պետք է Աստծո առջև անկեղծ, անկեղծ լինել։ Եվ հիմա 7-րդ գլխում նկարագրում է, որ մենք բոլորս էլ, ասեմ ձեզ, չհաշված մյուս մեղքերի, որ պիտի կարդամ, մենք բոլորս էլ մարդասպաներ ենք։ Պատկերացնում եք, եթե դեռ մարդ չես սպանել, դա չի նշանակում դու մարդասպան չես։ Ուղղակի պահը չի եկել, առիթը չի ստեղծվել, որ դու սպանես։ Եթե դու անառակություն, դավաճանություն, անհավատարմություն չես արել, դա չի նշանակում դու այդ չես, առիթը չի եկել, պահը որ գար անելու էիր։ Գիտես ինչու? Որտև քո էությամբ դու այդպիսին ես, մենք այդպիսին ենք, ահավասիկ սա է բնությունը մարդու։ Եվ նա ասաց նրանց, դուք էլ այդչափ անմիտ եք, Հիսուս ասաց իր աշակերտներին, չեք իմանում, որ ամեն ինչ, որ դրսից մտում է մարդի մեջ, չի կարող նրան պղծել։ Կերակուրները, որ մենք ուտում ենք, մեր մեջ է մտում, դա մեզ չի պղծում, այլ որովհետև նրա սիրտը չի մտնում, այլ փորը, եւ դուրս է գնում արտակնոցը ամեն կերակուրները սրբելով։ Եվ ասում էր, թե մարդից դուրս եկողն է պղծում մարդուն, ուշադրություն, մտնողը չի պղծում մարդուն, դուրս եկողը։ Իսկ մեր մեջ ինչ կա, է, որ պիտի դուրս գա? Որովհետև ներսիցը մարդկանց սրտից են դուրս գալիս չար խորհուրդներ, յա, շնություններ, չէ՞, հա, պորնկություններ, սպանություններ, յա, գողություններ, ագահություններ, չարություններ, նենգություն, պիղծ, ցանկություն, չարաճ, հայհոյություն, ամբարտավանություն, անզգամություն, անցանք։ Այս ամեն չար բաները ներսից են դուրս գալիս եւ մարդին պղծում են։ Կարծում եք, կա որևէ մեկը, որ ասի, սա ինչ չի վերաբերվում։ Սա է մարդու բնությունը, սա է քո եւ իմ բնությունը, սա ենք մենք եղել։ Բայց եկեք խոստովանվենք Աստծո առաջ եւ ասենք, մենք ակամա ենք մեղավոր դարձել։ Մենք, եթե մեզ հարցների միջև ծնվելը, մենք գուցե չորոշեինք սա լինեինք, բայց որովհետև մեր տեղը որոշում է կայացվել, որ մենք մեղավոր լինենք, մենք ակամա դարձել ենք մեղավորներ։ Եվ հիմա այս հանցագործը, ակամա դարձած հանցագործը, որ տապորի ծայրով հանկարծ խփել է մեկին, սպանել է, ինչ պիտի անի? Փառք Աստծո, որ նրան շանս է տրվում, հնարավորություն է տրվում, ասում է, փախիր ամենա մոտակա քաղաք։ Տրվում է հնարավորություն, թանկագիներ, եղբայրներ եւ քույրեր, բա մենք ուր փախնենք? Նրանց համար քաղաք կար, որպեսզի արյան վրեժխնդրից ազատվեին, այսինքն մահը կրնկակող հետևում էր այդ մարդասպանին։ Մարդ է սպանել, պիտի մեռնես, մեղքի վարձքը մահն է, հասկանալի է, մեղք ես գործել, պիտի մեռնես, անպայման պիտի մեռնես, սա ասում նաև Աստծո խոսքը։ Ուրեմն ուր փախնի? Նրանք փախնում են ապաստանի քաղաքը, բայց մենք, հասկանալով, որ մենք մեղավոր ենք, բա մենք ուր փախնենք, որտեղ ապաստան գտնենք, որտեղ գտնենք փրկություն? Թանկագին եղբայրներ եւ քույրեր, Մատթեոս 16-րդ գլխում 18 խոսքում երկրի վրա, եթե այսպես վերցնենք, ամեն տարածքում, ամեն գյուղում, ամեն քաղաքում, ամեն տան մեջ Աստված ունի կառուցած մի հատ տեղ, որտեղ պիտի փախնես ապաստան գտնելու համար։ Հիսուսն ասաց այս խոսքերը, ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս, և այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին, որ դժոխքի դռները չեն հաղթի նրան։ Ուրեմն Հիսուսն ասեց, Պետրոս, ես եկել եմ, որ իմ եկեղեցին կառուցեմ, եկեղեցիս էլ պատահական տեղ չեմ կառուցելու, վեմի վրա, Քրիստոս ասեց, իմ վեմի վրա եմ կառուցելու, իմ վրա եմ կառուցելու եկեղեցին։
Եվ դժողքի դռները չեն կարող հաղթել։ Սանից խոսք, հետևություն։ Դժողքը բոլորին հաղթել է աշխարհում։ Դժողքը բոլորին կլանել է աշխարհում։ Չկա համակարգ, երկիր, զորություն, որին դժողքը սատանան հաղթած չլինի։ Ուրեմն աշխարհում միակ տեղը, որտեղ դու կարող ես ապաստան գտնել, որ դժողքի դռները չեն կարող հաղթել, դա որտեղ է? Եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին, նա եկավ կառուցելու այդ քաղաքը, այդ տարածքը, այդ վերջապես մեզ համար ապաստանի քաղաք։ Էնպես որ ձեր գյուղում էլ կա, երկու-երեք հոգի հավաքվեք, եկեղեցիք դառնում։ Որտեղ երկու-երեք հոգի հավաքվեն իմ անունով, ասաց Տեր Հիսուս Քրիստոսը, ես այնտեղ եմ, ձեր մեջ եմ։ Բոլորիս համար կա ապաստանի տեղ։ Այսօր դու գտնվում ես Քրիստոսի եկեղեցում, Փառք Տիրոջը, որ դու գտել ես ապաստանի քաղաքը։ Գուցե մեկն ասի, եղբայր, բայց եկեղեցին ու փրկիչ չի, հո եկեղեցին չի փրկում մարդկանց։ Այո, ճիշտ եք, մենք գիտենք, չէ՞, որ եկեղեցին չի փրկում մարդկանց։ Ով է փրկիչը? Հիսուս Քրիստոսը։ Բայց հաջորդ հարց եմ տալիս, իսկ երբ որ Հիսուս Քրիստոսը երկրորդ անգամ գա, ում հետևից է գալու? Ում? Եկեղեցու հետևից։ Ուրեմն շտապիր, որ փրկվես, հախիր ես աշխարից, որովհետև սատանան մռնչող առյուծի պես պտտում է, թե ում կուլ տա, քո հետևից գալիս է։ Մահը քեզ գալիս է կործանելու համար, արյան վրեժխնդիրը նա ուզում է քեզ ոչնչացնել, գիտես, առաջինը նրա համար, որ դու Աստծո պատկերով եւ նմանությամբ ես ստեղծված, նա ուզում է քեզ ոչնչացնի, միակ ապահով տեղը դա Քրիստոսի եկեղեցին է, Նոյի ժամանակ միակ ապահով տեղը դա տապանն էր, որ շատ շատերը մերժեցին ու չմտան, բայց Նոյ իր ընտանիքով մտավ եւ փրկվեց Ղովտի համար։ Աստված ասեց, այս Սոդոմ Գոմոր քաղաքները պիտի ոչնչացնեմ։ Հրեշտակն ասեց, շտապիր, դուրս եկ, վազիր ամբողջ դաշտում, սարը բարձացիր, միակ ապահով տեղը, որ այդ կրակը չի ասելու սարի գլխին է, որը խորտապատկերում է դացյալ Քրիստոսի եկեղեցին։ Եգիպտոսում, երբ որ սատակի հրեշտակը պիտի անցներ, զատիկը, հիշում եք, Աստված Մովսեսով պատվիրեց, մտեք ձեր տներ ամեն մեկդ, և արյունը գառան քսեք ձեր տան սեմերի դրանդիների վրա, ես պիտի ուղարկեմ իմ սատակի հրեշտակը, հրեշտակը պիտի անցնի ամեն տուն, որ պաշտպանված լինի արյամբ, ես չեմ խփելու, որ տունը, որ արյամբ պաշտպանված չեղավ, այդ տան թե անասուների, թե մարդկանց անդրանիքների խփելու եմ։ Եվ մի գիշերվա մեջ Եգիպտոսը վերածվեց մեծ գերեզմանի, իսկ Իսրայելը ապաստան գտավ գառան արյան ծածկոցի տակ։ Այսօր էլ մենք գալիս ենք եկեղեցի ապաստան գտելու, որտեւ եկեղեցու վրա է նաև Քրիստոսի արյունը, որտեւ Քրիստոսի եկեղեցին ստացավ իր արյան միջոցով, օրդյալ լինի նրա փառավոր հարությունը, ալելույա։ Մենք այս ամենը ստացել ենք Քրիստոսով։ Ուրեմն այս մարդը շտապելով, երբ որ գալիս էր դեպի այդ քաղաքը, պատկերացնում եք հոգեբանական ապրումները, մարդը համ վազում է, համ շունչը կտրվում է, դուք պատկերացեք, մենք էլ ենք, չէ՞ այդպես, երբ որ մի բանի մեջ տագնապի մեջ ենք, մեր շունչը անգամ կտրում է, երբ որ մի հատ վատ բան է կատարվում մեզ հետ, պատկերացնում եք մարդ է սպանել, այս վախենալով փախնում է, ու այդ սատանան էլ միշտ միտք է բերում, հեսա հասան, հեսա կբռնենք ես, հեսա կսպանենք ես, պատկերացնում ես, համ վազում է, համ լացում է, համ աղաղակում է, իր աչքերի առջև փնտրելով, ուր է այդ քաղաքը, չգիտեմ, այդ սպանած տեղից միջև այդ քաղաքը քանի կիլոմետր կարող էր լինել, գուցե 2 կիլոմետր, գուցե 3, գուցե 7, չգիտեմ, բայց այդքան տարածք, նա պիտի վազեր, վազեր անթադ, որտեղ անթադ միտքը գալիս է, հեսա դրա բարեկամները հաստում են, հեսա հասնելու են սպանել, անթադ հետ էլ ամեն անգամ չէր հասցնում, հոգեբանական ծանր ստրեսի մեջ, ցնցումների մեջ էր, վերջապես հասցված վերքերից, հասցված այդ հարվածներից, ինքը միայն փնտրում էր հորիզոնում, երբ է երևալու ապաստանի քաղաքը։ Աստվածաշնչում գրված չէ այն, որ պիտի ասեմ, բայց շատ տրամաբանական է, հրեական պատումները, պատմությունները ասում են, որ այդ ապաստանի քաղաքների մոտակայքում, ինչ-որ ճանապարհի հատվածում,
քաղաքի կողմից, ծերերի կողմից հատուկ վազողներ, հատուկ մարդիկ այն, որոնք կանգնած էին ճանապարհի վրա։ Միշտ հերթապահում էին, որովհետև օգնում էին այդ փախնողներին։ Այդտեղ կարող է մի կիլոմետր հեռավորության վրա կամ երկու, չի գիտեմ, պատկերացեք այսպես, կանգնած են այս լավ վազողները, ու տեսնում են մեկը շնչակտուր, շուչը կտրվելով գալիս, արդեն հասկանում են, որ սա ակամա մարդասպան է, փախնելով գալիս դեպի ապաստանի քաղաքները, եւ պատկերացեք, հեռվից անմիջապես վազում են դեպի նրան, աս քաջալերելով, մի վախեցիր եղբայր, հետևից այդ մարդ չի գալիս, հանգիստ, հանգստացի, կանգնիր, շունչ առ, մի քիչ շունչ առ, հանգստացի, խոր շունչ առ, հանգիստ, լավ ես, նորմալ ես, երևում է հեռվից մարդ չկա, չեն հասնի քեզ, ես կողքիդ եմ, քաջալերվիր, ես քեզ կոգնեմ, ես քեզ կտանեմ, հանգստացալա, դեմա կամած, քայլեն, քայլեն, մի քիչ սկսենք վազելը, աստիճանաբար, կամած կամած նրան քաջալերելով, պատկերացնում եք այդ վիճակի մեջ հոգեբանական հարվածների տակ եղբաներ եւ քույրեր, միչեւ քո այստեղ հասնելդ ինչ հարվածներ է ստացել ես աշխարից։ Մինչև եկեղեցի գալը, ես չգիտեմ, գուցե որոշներդ հիմա հոգեբանական ծանր վիճակի մեջ եք, ֆինանսական, ոմանք Ղարաբաղից եկած, ոմանք բարեկամներ ունեցած, ոմանք զոհեր ունեցած, տագնապի մեջ, հարվածի մեջ, այս աշխարը չի սիրում ձեզ։ Ժողովուրդ, վերջ է պիտի հասկանանք, որ այս աշխարը մեզ չի սիրում։ Դու ինչքան ուզում ես սիրի նրան, ինքը չի սիրում, ինքը նման է այն կանանց, անառակ կանանց, որ խափում են քեզ, որ սիրում են քեզ, բայց պատրաստ են միշտ քեզ մատնել, ինչպես որ Դալիլան Սամսոնին էր մատնում, հիշու՞մ եք, միշտ խոստովանում էր, որ Սամսոն, ես քեզ սիրում եմ, Սամսոնը ինչքան էլ սիրեր Դալիլային, Դալիլան պահ էր ման գալիս, որ գլխին սարկեր, եւ այդպես էլ արեց։ Սա ճիշտ է պատմությունը, ինչքան ուզում ես Սամսոն սիրի այս աշխարհին, այ մարդ չի սիրում քեզ էլի։ Այս աշխարը մեր կործանումն է ուսում։ Եվ այս վիճակի մեջ, պատկերացեք, այդ ցավրի տառապանքների մեջ դու ել ինչ որ ձև հայտնվել ես եկեղեցում։ Ես չգիտեմ ոնց ես եկել, գուցե հարևանդ է խոսել, բարեկամդ է քեզ վկայել, գուցե այս երկու օրը ավետարանչություն են արել քեզ, թուղթ են տվել, հրավիրատոմս են տվել, ես չգիտեմ ինչ կերպով ես եկել, բայց օրտյալ լինեն այդ ճանապարհի կանգնողները, այն ծառայողները, այն քեզ վկայողները, որ քեզ քաջալերել են, քեզ օգնել են, մեծուկ են եղել, ասել են արի, արի տիրոջ տուն, և դու այսօր հայտնվել ես այստեղ, օրտյալ լինի տիրոջ անունը, օրտյալ լինեն տիրոջ ծառաները, որ ձեզ ծառայել ու բերել են այստեղ, փառք տիրոջը, դու հայտնվել ես այստեղ, պինդ մնա այստեղ, սա պատահական տեղ չէ, սա իմ ձերքի գործը չի, քո ձերքի գործը չի, սա մարդու ձերքի գործ չէ։ Այստեղ եթե մենք հարցնենք, չէ, ամեն մեկը տարբեր տեղերից ենք, ո՞ւմ մտքով կանցնել, որ մենք իրար կհանդիպենք։ Ես Զանգեզուրից եմ, ես Քաջարանից եմ, Վազգեն եղբարը Սյուրայից է, Խաչիկ եղբարը Ախրքյալակից է, այո, Հովանեսը Բանանցեցի է, այլ մի խոսքով էլի, Ղարաբաղցիներ կան տարբեր տեղերից, ո՞նց է Աստված այսօրվա օրը մեզ հավաքել մի տեղ, էսի մարդու ձեռքի գործա, սա Սուրբ Հոգու գործն է, սա մի տապան է, որտեղ Աստված բոլորիս հավաքում է իր մեջ, սա Քրիստոսի եկեղեցին է, դու հայտնվել ես ճիշտ տեղում, այս մարդը, որը մի կերպ հասնում է այդ քաղաքը, հիշիր, այս քաղաքը պարսպավոր քաղաք է, ոչ մեկը չի կարող մտել քեզ վնասել, եթե դու քաղաքի մեջ ես, քանի դեռ դու քաղաքի մեջ ես, դու ապահով ես, դա քո ապաստարանն է, դու ապաստանի մեջ ես, քանի դեռ քաղաքի մեջ ես, գիտեք որն էր պատգամը, պատգամը սա էր, հենց մտար այդ քաղաքը, ծերերը քեզ ընդունում էին, դիմավորում, ինչպես եկեղեցու հովիվները, ծառայողները, երբ որ դուք ներս եք մտում, մոտենում ենք ձեզ, ողջունում ենք, ուրախանում ենք, քաջալերում ենք, ասենք փառք Աստծո, որ ձեզ տեսանք, ճիշտ էս պատմությունը շատ նման է, հին կտակարանային պատմություն է, բայց ինչ նման է մեր օրերին, ձեզ դիմավորում են, և դուք իմացեք, ասում են, որ դուք լավ տեղ եք եկել, դուք տիրոջ տուն եք եկել, աշխարհի ամենաապահով տեղն եք եկել, որովհետև վեմի վրա է կառուցված Քրիստոսի եկեղեցին, դժողքը քեզ չի հասնելու, մահը քեզ չի հասնելու, կորուստը քեզ չի հասնելու, միչե հիմա ինչքան հալածվել ես, տարապել ես, էլ չի լինի, քանի դեռ դու գտնվում ես քաղաքի մեջ, ապաստանի մեջ, Քրիստոսի մեջ, եկեղեցու մեջ, բայց հիշիր, պատգամը սա էր, եթե դու քաղաքից դուրս եկար, մահվան վրեժխնդիրը սպասում է քեզ, նա կանգնած քեզ սպասում է, եթե քեզ դրսում բռնեն, սպանեն, ուրեմն
Այդ մարդիկ արդար են։ Արունը քո գլուխը։ Ինչու դուրս եկար։ Որքան մարդիկ, ես արդեն 33 տարի է հավատքի մեջ եմ, 33-34 տարի։ Գիտեք, քանի հազարավոր մարդկանց են տեսել, եկել են եկեղեցի, մասնակցել են, հետո էլ չկան, ընդհանրապես տեղն էլ չկա, հետքն էլ չկա։ Հիմա աշխարի մեջ շաղաղված են, դարձյալ շտապել են աշխարի գիրկը։ Ինչու? Որտեվ լայն ու ընդարձակ է աշխարի ճանապարհը, եւ շատերն են, որ գնում են այդ ճանապարհով։ Նեղ եւ նեղվածք է այս ճանապարհը, որ քչեն են մտում, բայց որը տանում է դեպի փրկություն։ Եվ կան ոմանք, որ հենց են գլխից մտել են տիրոջ տուն, մինչև այսօր էլ այն մարդ չես կարա դուրս անես, ինչու, որտեղ մարդը գիտի իր փրկությունը տան մեջ է։ Քրիստոսի արյան ծածկոցի տակ, ինչպես 91 Սամոստ ասում է, բարձյալի ծածկոցի տակ բնակվողը, եթե դու նրա արյան ծածկոցի տակ ես, ամենակարողի շուքի տակ ես հանգչում, քեզ չի մոտենա ցերեկը թրջող նետը, ժանտամահը, չէ՞, էլ ինչ էր անունները, որևէ հարված, որևէ հարված քեզ երբեք չի մոտենա, ոչ էլ կարա մահը քեզ տագլապի մեջ պահի։ Մենք գիտենք, քիչ հետո կխոսեմ, որ բոլորս են մի օր մեռնելու ենք, բայց մեկ ուրիշ բան կա, որ մենք մահի վախից ազատագրված ենք, փառք Տիրոջը սրա համար։ Ուրեմն միակ ապահով տեղը բարձյալի ծածկոցի տակ է, եւ դու հիմա գտում ես ամենաապահով տեղում, փառք Տիրոջը։ Հաջորդը հետևյալ եմ ուզում ասել. Ինչքան պիտի մնար այս փախած մարդ այդ քաղաքի մեջ, լավ ինչքան մնար, ընտանիք ունի, հարազատներ ունի, որոշում կար, մի որոշում, այնքան պիտի մնար այդ քաղաքի մեջ, մինչև այդ ժամանակվա քահանայապետը մեռներ, հենց որ քահանայապետը մեռներ, փողը հնչեցվում էր, փողը հնչելուց հետո, հո մենակ չէր ինքը այդ քաղաքի մեջ, ինչքան կային այդպես մարդասպաներ, չգիտեմ, կարելի է երևակայել, այն բոլոր մարդասպաները, որը ակամա մարդասպան են դարձել, հենց որ փողը հնչեց, որ քահանապետը մեռել է, այս բոլոր մարդիկ արդեն կարող էին դուրս գալ, վերադառնալ իրենց ընտանիքները, իրենց հարազատներին, եւ արյան վրեժխնդիրը այլևս իշխանություն չուներ, փորձեին հանկարծ մեկը մոտենային այս մարդուն, հասկանալի է, քահանայի մահը հրճակում էր նրանց ազատությունը։ Թանկագիներ, մենք գիտենք, որ հին կտակարանում զոհեր շատ էր լինում, օրինակ երբ որ մարդը մեղք էր գործում անհատը, ապա նա տանում էր մեղքի պատարակ, ասենք ես օրինակ մեղք եմ գործել, այդ գառներ կամ չգիտեմ տատրակներ, ամեն մեկ իր կարողության չափով, կամ վերջապես այդ ցուլիկներ, վերստում տանում էին տիրոջ տուն, վերջապես խոստովանում, ձերքը դնում խոստովանում էր այդ անասունի վրա, որ մեղք եմ գործել, մեղք գործողը այդ անասունը չէր, մարդն էր, բայց որտեվ եթե մարդուն արյունը թափեր մեռներ, մարդ էլ չէր ապրի, հետևաբար մարդու հանցանքը կրում էր այդ անասունը, դրվում էր այդ անասունի վրա, պատիժը, հարվածը, հասկանալի է, ուրեմն իր անօրինության պատիժը, հանցանքի պատիժը կրում էր այդ զոհը, անհատի համար էր դա լինում հիմնականում, երբեմն տարին մեկ անգամ մարդկանց համար քավություն էր լինում, ազգի համար, բայց հիմնականում անհատի համար էր, որ քավություն էր լինում, ուրեմն այս անասունների արյունը անհատի էին փրկում, պաստորեն քահանայապետի մահը, երբ որ մեռում էր, փրկում էր մի ամբողջ ազգի հանցագործներին, ակամա հանցագործներին, արդեն ուրեմն նշանակում է քահանապետի կյանքը ավելի թանկ էր, մահը ավելի հզոր էր, քան այդ բոլոր անասուններին իրար հետ զոհած, ավելի զորավոր էր քահանապետի մահը, ինչու եմ սա ասում, որովհետև Հիսուս Քրիստոսը, որ եկավ աշխարհ, ինքը հանդիսանում է մեր դավանության առաքյալը և քահանայապետը, Հիսուսը ի տարբերություն այդ քահանաների, որ ժամանակ առ ժամանակ պիտի մեռնեին, դե քահանաները փոխվում էին էլի, պարբերաբար փոխվեն, մայից հետո ուրիշ քահանայ էր գալիս, այլ քահանապետը պիտի մեռներ, նորից լիներ ամնիսիա, այսինքն համաներում էր լինում, բայց Հիսուս Քրիստոս, մեր դավանության առաքյալն ու քահանայապետը, 2000 տարի առաջ եկավ մեկ անգամ, նա մեռնելով խաչի վրա, նա մեր անօրենության պատիժը վերցեց իր վրա, Հիսուսը, եթե ուշադրություն դարձեք, նա ամբից և անարատ էր, նա սուրբ էր, Հովանես Մկրտիչն անգամ վկայեց նրա մասին, երբ որ նա հորդանանի մոտ մկրտում էր, երբ որ Տեր Հիսուսին տեսավ, ապա դարձավ ժողովրդին, ասեց,
Aha, Աստծո գառը, որ վերցնում է աշխարհի մեղքը։ Ուրեմն, եղբայրներ եւ քույրեր, մարդկանց մեջ չկար տենց մարդ, ինչպես ես ձեզ ասեցի, ամբից եւ անարատ մարդ չկար։ Բոլորը մեղավոր էին, բոլորը թույնավորված մեղքից եւ բոլորը սպասում էին իրենց դատաստանին եւ կորստին։ Բոլորը մահով սպասում էին, մահվան վախով սպասում էին իրենց դատաստանին, որտեղ մարդկանց ներկայացուցիչների մեջ չկար մեկը ամբից անարատ սուրբ։ Այստեղ է, որ Հովանեսը նշում է 3-րդ գլուխ 16-րդ խոսքում, Հովանես ավետարան, թե ինչ կատարեց Հայր Աստված մեր փրկության բարօրության համար, որովհետև Աստված այնպես իրեց աշխարհը, որ իր միածին որդու տվավ, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, ալելույա, որովհետև աշխարհի վրա մեր մեջ չկար սուրբը, ամբիցը եւ անհրատը, մենք բոլորս մեղավոր էինք, ապա Աստված իր որդուն ուղարկեց եւ իր որդին մարդ դարձավ, մարդու մարմին հակավ, նա մեզ նման մարդ դարձավ, բայց ի տարբերություն մեզ նա չուներ ադամական մեղանչական բնությունը, նա սուրբ էր եւ կատարյալ առանց մեղքի, մեզ իր Հայր Աստծո առաջ, մեզ համար դնելու համար, որպես ամբից եւ անարատ գառ։ Գիտեք, հետեր Հիսուս Քրիստոսը, երբ որ մտավ ժողովարան, դեռ միջև իրա խաչվելը, այսպեսի մի համար կա Ղուկաս ավետարան 4-րդ գլուխ 16-ից 21-ը, ինքը մտավ ժողովարան, որտեղ Աստծո խոսքը քարոզում էին ժողովուրդը, չգիտեի, որ ինքը կենդանի Աստծո որդին է, շատերը այդպես չէին համարում իրեն, բայց երբ որ իրեն կանչեցին, Հիսուսին խոսք տվեցին, որ խոսի, ապա նա վերցեց Եսայի մարգարության գիրքը եւ հետեւյալ խոսքեր ընթերցեց. Եկավ Նազարեթ, ուր որ մեծացել էր, եւ իր սովորության պես շաբաթ օրը ժողովարան մտավ, կանգնեց որ կարդա, եւ Եսայի մարգարեի գիրքը տվի նրան, երբ որ գիրքը բացավ, այնտեղը գտավ, ուր գրված էր. Տիրոջ հոգին ինձ վրա է, դա իր մասին էր գրված, որի համար է լոծեց ինձ, նա ինձ ուղարկել է աղքատներին ավետարանելու, սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին թողություն քարոզելու, և կույրերին տեսություն, խոցվածներին արձակելու, ազատելով, տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Նա ասեց այս խոսքերը, շարունակությունը 19-ը, 20-ը, և գիրքը խփեց, պաշտոնյաներին տվավ, նստեց, և ժողովարանի մեջ ամենքի աչքերը նրան էին մտիկ տալիս, և նա սկսեց ասել նրանց, թե այսօր այս գիրքը կատարվեցավ ձեր ականջներում։ Վերջ, սա իմ մասին է գրված։ Այդ քահանան, որ մեռում էր քահանապետը, որպեսի մարդիկ ազատագրում գտնեին, քաղաքներից դուրս գային, այն զոհերը, որ արվում էր, այդ բոլորը իմ շողքն ա եղել, իրականությունը ես եմ, որ եկել եմ։ Եթե քահանապետը մեռում էր իր ազգի համար, ապա Հիսուս Քրիստոսը, ի տարբերություն մարմնավոր երկրավոր քահանապետների, նա իր կյանքը դրեց ոչ միայն Իսրայել ժողովրդի համար, այլ համայն, համայն մարդկության համար, փառք Տիրոջը նաև մեզ համար, մեզ համար դրեց իր կյանքը, այո։ Տեսնում եք նրա զոհի կատարելությունը, թե ինչ կատարյալ զոհ էր Քրիստոսի զոհը։ Ես եկա, ասում է, որպեսի իմ խաչով, իմ մահով, իսկ Հիսուսը մեռավ խաչի վրա։ Նա եկավ, նա մեղ չէր գործել, նրա մեջ չկար անօրենություն, անգամ կրոնական առաջնորդները փնտրում էին մեղ կգտնեին, որ գոնե իրանց խիղճը հանգստացնեին, գոնե իրանց համար, էլի մտքի մեջ ասեն մեղ են գտել, փնտրում էին, պախարակում էին, չարախոսում էին, սուտ վկաներ էին բերում, այմար չէր ստացվում, ինքը կատարյալ արդար էր։ Իսպիսին պիտի լիներ գառը, ամբից և անարատ, որպեսի տարվեր զոհաբերության։ Նա բոլորիս համար եղավ ամբից և անարատ գառը, քո համար և իմ համար, քո մեղքի համար և իմ մեղքի համար, և մեկ անգամ պետ չի արդեն ամեն անգամ քահանապետի նման գա մեռնի գնա, գա մեռնի գնա, որովհետև նա գիտի, հավատացողը հավատալու է, չհավատացողը չի հավատալու։
Եվ տվեց մեզ միակ միջոցը սա ընդունելու, ով որ հավատա, նա կփրկվի. Հավատքն է միակ միջոցը այս ճշմարտությունը ընդունելու համար. Եղբաներ եւ քույրեր, մեր կյանքում լիքը բաներ կա, որ մենք չենք տեսել, բայց հավատում ենք. Ո՞վ է եղել 1915 թվականին, ո՞վ է տեսել հայոց ցեղասպանությունը ձեզանից? Ոչ մեկը, բայց մեզ հասած ինֆորմացիայով մենք հավատում ենք դա, վկայությունների համաձայն հավատում ենք դա. Լիքը բաներ կա, որ մենք շատ լուրջ հավատում ենք. Բայց հենց խնդիրը ասում է Հիսուսի մահվան եւ հառությանը, չգիտեմ ինչու սկսում ենք հասկացել։ Էնել գիտեք ովքեր են հասկացում, ովքեր են հասկացում։ Այն ազգը, որ առաջինն է ընդունել քրիստոնեությունը։ Այն ազգի ներկայացուցիչները, որ պատրաստ են ամբողջ աշխարհով հռչակել, որ մենք քրիստոնյա ենք եւ առաջինն ենք ընդունել։ Դուք դեռ ծառերի վրա եք, որ մենք քրիստոնյա ենք, բայց իրենք չեն հավատում Քրիստոսին։ Ինչպես կասեր պատմաբան Լեոն, հայ պատմաբանը, ասում է, մենք այն ազգն ենք, որ սիրում ենք շատ եկեղեցիներ կառուցել, անդադ կառուցել, բայց երբեք սովոր չենք կոտրվել եւ աղոթել այդ եկեղեցիներում, մենք մերակ սիրում ենք ցույց տալ։ Վերջապես, եղբաներ եւ քույրեր, Քրիստոս մեզ համար մեռավ Գողգոթայի խաչի վրա, բայց առաջի հարցը, որ առաջանում է, շատերս ասում ենք, իսկ ինչու Հիսուսը խաչի մահով մահացավ։ Օրինակ հռոմեական կայսրության մեջ շատ միջոցներ կար, կերպեր կար սպանության։ Հիսուսին կարող էին ուղղակի թրատել, տանջամահանել տարբեր կերպերով, հավատացեք, նրանց տաղանդը այնքան շատ էր ճակերտների մեջ, մարդ սպանելու։ Բայց ինչու ընտրվեց խաչի մահը Հիսուսի համար։ Սա պատահականություն էր, իհարկե պատահականություն չէր։ Հռոմեացիներն էին կիրառում մասսայական խաչի սպանությունը։ Այդ ժամանակ շատ հզոր կերպով հռոմեացի կայսրը, զորագլուխները դա օգտագործում են։ Եվ որ հարձակվում են ինչ-որ ազգի վրա, ինչ-որ բանակը ջարդում էին, դրանց գերիներին վերցնում էին, զորագլուխներին բերում էին, եւ ճանապարհի աջ եւ ձախ կողմերով փայտի վրա, խաչապայտի վրա գամում էին այդ բոլոր զինվորներին։ Մի երկու-երեք օր տարապում այդպես մեռնում էին, լեզուներն էլ կտրում էին, հանում էին, որ հանկարծ չհայոյեն, որտեղ այդ ցավի մեջ նրանք հայոյում էին։ Ի հեճուկս նրանց Հիսուսը խաչի վրա, այդ ցավերի տարապանքների մեջ մի հատ վատ խոսք չասեց։ Ընդհակառակը խաչի վրա բարեխոսում էր. «Հայր, ներիր սրանց. մի ասող լիներ քո մասին մտածի, քեզ սպանում են, բայց չէ, որքան էլ նրան խփեին, նրանից սեր էր բխում, կյանք էր բխում, լույս էր բխում. Այսպիսին է մեր Հիսուս Քրիստոսը. Օրդյա լինի նրա անունը, ալելույա. Նա սիրեց եւ մինչեւ վերջ սիրեց. Թեև նրան ատում էին, այդպես տանջում էին հռոմեացիները եւ խաչապայտի վրա սպանում էին իրենց գերիներին։ Չգիտեմ որտեղից է սա եկել, պատմություն կա, որ ասում են հռոմեացիներն էլ այս սպանության տեսակը պարսիկներից են վերցել, գուցե։ Բայց երբ որ Հիսուսին կանգնեցրեցին, Պիլատոսը կանգնեցրեց հրեա առաջնորդների քահանաների առաջ, քահանաների փարիսեցիների առաջ, եւ ասեց, ի՞նչ ձևով սպանեմ նրան, ասեք սպանության տեսակը, ի՞նչ անեմ սրան, ասեցին, վերհանիր դրան, վերհանիր, սպանության ձև ասեցին, այսինքն վեր բարձացու դրան, խաչիր, ոչ թե պատահաբար նրան խաչով սպանեցին, խաչի վրա կամեցին, այլ ասեցին հրյաները, գիտեք ինչու, ես չգիտեմ հռոմեացիների համար դա ինչ էր նշանակում, ինչ չէր նշանակում, գուցե ոչ իման չէր նշանակում, ուղղակի միայն սպանության միջոց էր, բայց հրյաները այդ տարբերակ ուզեցին, որտեղ դրա մեջ կար կրոնական ենթատեքստ, որովհետև անիցյալ լինի ամեն փայտից կախվածը։ Հրյաների համար սա լուրջ բան էր, եւ դու գիտեք որքան մարդիկ էին հավատում Հիսուսին այդ ժամանակ, որքան հետևորդներ, հազարներ, տասնյակ հազարներ Հիսուսի հետևից գնում էին, իսկ քահանաները նախանձում էին, իսկ քահանաները կարան նախանձել, ի դեպ, դժվար։ Դուք նախանձ քահանա եք տեսել։ Այսօր կա տենց բան, կարա տենց բան լինի, որ քահանաները նախանձեն ինչ-որ ոմանց, դժվար, հա, չէ, մեր ժամանակի քահանաները տենց բան դժվար անեն։ Այնքան էին նախանձում, գիտեք ինչու, որտև ավելի հաջողված էին Հիսուսը եւ իր աշակերտները, քան իրենք։ Եվ ժողովուրդը այլևս չէր գալիս իրանց, եկամուտի աղբյուրը չորանում էր։
Եվ նրանք մտածում էին ամեն բան անեն սպանեն Հիսուսին։ Եվ քահանաները հենց որոշեցին, որ իրան փայտի վրա բարձրացնեն։ Իրենք որոշեցին այդ տարբերակը։ Գիտեք ինչու, որ հետո աշակերտներին ասեին. Լսեք, այն ձեր Հիսուս առաջնորդը, որ ուզում էր իրեն ցույց տալ, որ Մեսիան է, տեսակ ոնց մեռավ։ Իդեպ ասեմ, երբ որ բարձրացնում են խաչապայտի վրա, գամում էին, սրա մեջ ինչ հոգևոր խնդիր կար դրված։ Ինչու էին տենց մարդու սպանում։ Ասում էին, որ ոտքերդ արժանի չի կապնի երկրին։ Այնքան պիղծ ես դու, այնքան մեղավոր ես, որ անգամ արժանի չես երկրին։ Դրա համար ոտերը կտրում էին, օդում էին կախում։ Ի տեսարան բոլորին, որ բոլորը տեսնեն, մարդիկ, որքան պիղծ է փայտից կախվածը։ Եվ երրորդ տարբերակը, անգամ ասում էին, երկինքն էլ քեզ չի ընդունում, է, պատկերացնում ես, այնքան պիղծ ես, որ ոչ երկին ընդունում, ոչ երկինքն ընդունում, երկնքի ու երկրի մեջ տեղն ես, ոչ էլ մարդիկ են ընդունում քեզ, ոչ էլ ընդունում են քեզ։ Այ մեղավորներին, ովքեր անիծված էին, նզոված էին խաչապայտի վրա, խաչբարի փայտի վրա կախում էին, ծառից կախում էին, հրեաների մոտ սա էր օրենքը, սա էր պատվիրել Աստված։ Եվ նրանց ձերք տվեց այդ տարբերակը, որ բոլորին ցույց տան, թե անիծված է Հիսուսը, որպեսզի գրված կկատարվի, որ նա մեր փոխարեն անեծքեր եղավ, մեր անեծքներն էլ իր վրա վերցրեց, մեր մեղքերը, մեր անօրինությունն էլ վերցրեց, նա խաչի վրա վերցեց յուրաքանչյուրիս մեղքը, այն ինչ որ մենք գործել ենք, գործելու էինք, նա վերցրեց Գողգոթայի խաչի վրա, նա հրճակեց իր մահով, երբ որ նա մեռավ խաչի վրա, ապա փողը հնչեց։ Ուրեմն բանտից դուրս եկեք, այլևս դուք ազատ եք Քրիստոսի արյան, դուք փրկված եք, այլևս մեղքը ձեր վրա չի իշխում, այլ դուք եք իշխում մեղքի վրա, օրդյա լինի մեր քահանապետի մահը և նրա փառավոր հարությունը, ալելույա, ալելույա։ Հիսուսին գամեցին խաչապայտին և Հիսուսը մեռավ Գողգոթայի խաչի վրա։ Եղբայրներ և քույրեր, մահը մեր թշնամին է, դա փաստ է։ Մենք ուզենք թե չուզենք, մենք ականատես ենք, մենք մասնակցում ենք թաղումների, և մի օր էլ մենք պիտի մեռնենք, այդ օրը գալու է։ Բայց մի բան եմ ձեզ ուզում ասել, այս թշնամին ամենավերջի թշնամին է մահը, սուբյեկտն է ասում, վերջում մահն էլ պիտի պարտվի։ Բայց Հիսուսը եկավ որպես մեր ներկայացուցիչը, որտեղ մեր մեջ մեկը չկար, որ մահին հաղթեր։ Մեր մեջ բոլորս պարտված ենք եղել մահից։ Դա մար Հիսուսը եկավ, որպեսի հաղթի մահին և ցույց տա մեզ, որ ինքը հաղթող է և ամեն իրեն հավատացողին էլ վերջին օրում կյանք է տալու։ Դրա համար Հիսուս մեռավ խաչի վրա, այո, ինչպես ինքը վկայում էր, մարդու որդին պիտի մատնվի, պիտի մեռնի խաչի վրա, նախապես ասում էր, դրվի գերեզման, բայց երրորդ օրը պիտի հարություն առնի։ Երբևէ մեկը չի եղել, որ ասի ու անի, չի եղել մեկը, որ մեռնի ու հարություն առնի։ Ոչ Բուդան, ոչ Քրիստոն, ոչ որևէ կրոնի առաջնորդ, բոլորն են մեռել են ու իրենց գերեզմաներում են, բայց Հիսուսի գերեզմանը այսօր Երուսաղեմ քաղաքում թափուր է, որտեղ մեր Տերը հարություն է առել։ Օրդնյա լինի նրա հարությունը։ Քրիստոս հարյավի մեռելոց, Քրիստոս հարյավի մերելոց, Քրիստոս հարյավի մերելոց, Փառք Տիրոջը, ավելի բարձր ծափարենք։ Նա հաղթեց մահին ու գերեզմանին, երրորդ օրը հարություն առավ, և ոչ միայն ինքը հարություն առավ, սուբյեկտն ասում է, շատ սուրբ ննջեցյաներ էլ նրա այդ հարություն առան գերեզմաներից և մտան սուրբ քաղաքը, և շատերին երևացին։ Եվ Հիսուսը ասաց, ես եմ հարությունը և կյանքը։ Ամեն ինձ հավատացողը թե մեռնի էլ, բայց պիտի ապրի։ Եվ ինչպես Հիսուսը հաղթեց մահին ու գերեզմանին, ցույց տալով, որ մեր ներկայացուցիչը, մեր առաջնորդը, մեր ավակ եղբայրը, նա մարդ լինելով հաղթեց, այդպես էլ ասեց, ես ձեզ եմ հարություն տալու, եղբայրս և քույրս, ես հավատում եմ, դրա համար էլ քրիստոնյա եմ։ Քրիստոնյան նա է, ով որ հավատում է Հիսուսի խոսքին։ Քրիստոնյան նա չէ, ով որ չի հավատում Հիսուսի խոսքին։ Ես հիշում եմ, տարիներ առաջ, 95-6 թվականներին,
Արձի ձորում մեծ ժողով արեցինք, Բյուրեղավանից, Արձնից, Նորհաջնից, տարբեր տեղերից, Աբովյանից, հազարավոր քրիստոնյաներ հավաքվեցինք մեկտեղ Հիսուսի փառահեղ հարությունը տոնելու Զատիկի տոնին։ Արձի ձորում էր, 95-6 թվերն էր։ Այնտեղ եկան փրչոտ-մրչոտ կային մի քանի հոգի զենքերով, որպեսի ցրեն մեզ։ Եվ դրանցից մեկը, դրանց առաջնորդը, գիտեք ինձ կանչեցին վերև, ինձ ինչ ասում։ Այ ախպեր, այս ինչ չեք խոսում, մեռում են, հարություն են առնում լկտի բերանով, ծուր բերանով։ Ես էլ նայում եմ դեմքին, ասում, եղբայր, չէ՞ որ մենք քրիստոնյա ենք, ամբողջ մեր ազգը, հո մենակ մենք չենք նշում, առաքելական եկեղեցին, բողոքական եկեղեցին, բոլորն են նշում, էլ կաթոլիկ աշխարհի բոլոր քրիստոնյաներն են նշում Հիսուսի մահը և հարությունը։ Եվ այս քրիստոնյան, որ իրեն համարում է քրիստոնյա, որը պատրաստ է պատերազմել հարևան բոլոր մուսուլմաների հետ, իսլամական ազգերի հետ, այդտենց թասիբով տղայա, այս թասիբով տղեն չակերտների մեջ, կանգնեց ու բարձրաձայն Հիսուսին հայոյեց, «Տո դե ձեր Հիսուսի սենց տունենցը»։ Հեսա նայեք, բայց ինքը քրիստոնյա է, բա չողպաս ես ազգի վրա։ Մեկն էլ եկել այնց ուզումա լավություն անի մեր հարևաներից էր, ասում էր, ախպեր, արիստեից գնա, քեզ բան չանենք, ես մյուսներին ցրելու ենք, ես քրիստոնյան էլ գիտեք ինձ ինչ արստում, ախպեր, ասում է, ձեր մեծը ով է, ես էլ պատասխանում եմ, որ Հիսուս Քրիստոսը, ես քրիստոնյայի մյուս հարցը լսեք, ախպեր, ես մի հատ իրան կկանչես, և սա քրիստոնյա է, միջեմա չգիտի ով է Հիսուս Քրիստոսը, բայց հանուն Քրիստոսի, քրիստոնեության պատրաստ են կռվել, սպանել, մենք ենք առաջինը, մենք քրիստոնյա ենք առանց Քրիստոսի, առանց Քրիստոսի, սա ողբերգություն է, բայց մեր հույսը չի կտրվել, մեր հույսը չի կտրվել, որտեղ մենք մեր դալիճը տերում ենք լեպրեցուն, և մենք հավատում ենք, որ այս դալիճը պիտի ավելի մեծանա, հոգիները պիտի ավելի շատանան, Հայաստանում պիտի հավատացյալները, անկեղծ հավատացյալները շատանան, և Քրիստոսի հարությամբ հարություն պիտի առնեն, մի մեծ բանակ պիտի դառնան, և այդ ժամանակ Աստված պիտի այցելի այս ազգին, և ողորմություն անի, և շրջապատում մեզ ոչ թե պոչ պիտի դարձնի, այլ գլուխ, ոչ թե պոչ, հիմա մենք պոչ ենք խայտառակ վիճակի մեջ, բայց կգա այդ ժամանակ, երբ որ մենք գլուխ կդառնանք, և ոչ թե պոչ, և ոչ թե մեր ուժով, մեր կարողությունով, մեր բանակի զորությունով, որտեղ լինի մեր բանակը, բայց ոչ, այլ Քրիստոսի անունով, օրդյան լինի նրա հարությունը, Քրիստոս հարյավ իմերելոց, ալելույա, Պարտիրոջը, եկեք ոտքի կանգնենք, շնորհակալ ենք Աստծուց, կան մարդիկ, որոնք առաջի անգամ են եկել և ուզում են Հիսուսին հիմատերու փրկիչ ընդունեն, հարության Հիսուսին իրենց կյանքի մեջ ընդունեն, այստեղից գնան իրենք էլ կենթանացած, կան այդպիսի մարդիկ, շտապեք եկեք առաջ, հնարավորություն ունենք, որ աղոթենք ձեզ համար, շատ լավ հնարավորություն, շտապեք եկեք առաջ, եթե այդպիսիները կան։ Երջախումը մինչև բարձանա, եկեք էստեղ, ամեց եկեք էստեղ, էստեղ եկեք առաջ, Աստված օրհնի ձեզ, մեր քույն է միայն որոշում կայացել, էլ չկա մարդ որոշում կայացնող, այսօր Հիսուսին տերու փրկիչ ընդունի, հարության տոնի հետ նաև իր կյանքը հարություն առնի, կենթանանա Քրիստոսով, վերստին ծնունդ ունենա, համեցեք առաջ, եկեք, եկեք, եկեք տիրոջ առաջ, ձեր Աստծո առաջ, ձեր առաջի առաջ, բար տիրոջը, կան էլի մարդիկ, համեցեք, եկեք, ձեր անունը ինչպես է, Սուսաննա, Նորա, Գոհար, Գոհար Սուսաննա, Գոհար Սուսաննա և Նորա քույրերը, գիտեմ, որ կան մարդիկ, որ իրենց տեղում են, ինչի որ չեն ընդունում տիրոջը, հիմա էլ տեղում էլ կարա կաղոթել սրտանց, եղբայրներ և քույրեր, ձեր սրտերը տվեք տիրոջը, մենք չգիտենք վաղ ինչ ա սպասում ես, համեցեք, դուք էլ եք եկել, ձեր անունը ինչպես է, Լիլիա, շնորհակալ ենք Աստծո ձեզ համար, բար տիրոջը, ձեզ բերողը Հիսուսն է, Հիսուսն ձեզ բերել, եկեք, համեցեք առաջ, ձեր անունը ինչպես է, Լիանա, ձեր անունը ինչպես է, Վիոլետա, իշ գեղեցիկ անուններ են, մի գեղեցիկ ծաղկե փունջա, այդ մեր տղամարդ չկա էլ ապաշխարով,
Համեցեք, դուք էլ եկեք։ Գալիս եք առաջ, եկեք։ Ձեր անունը ինչպես է։ Հասմիկ։ Փարքիրոջը, դուք էլ եկեք։ Արի ախպերս, դու ես գալ առաջ։ Անդ ինչպես ա։ Արմեն։ Արման, Աստված օրդի։ Կարինե, Կարինե, Տեր օրդի։ Էլի կան մարդիկ, որոնք ուզում են գան։ Էս պանա շուտ, պահ բաց մի թողեք, շուտ եկեք։ Տերը պատրաստ է հիմա ձեզ փրկել, ձեր անունը ինչպես ա։ Հա։ Մանանա, հա, մանանան էլ երկնքից է չափ։ Խնդրեմ։ Տեր օրդի։ Եկեք, եկեք, եկեք առաջ, իմ մոտ չեք գալի, Հիսուսի մոտ եք գալի։